Ամանորի նախօրեին մի աղջնակ իրականացնում է իր մանկության ամենամեծ երազանքը, նվեր ստանալով այն տիկնիկը, որին այդքան երկար սպասում էր։ Բայց տխուր մի տղայի ուղղված հասարակ մի հայացքը փոխում է ամեն ինչ, նա որոշում է անել մի բան, որը ոչ ոք չէր սպասում։ Այդ անմեղ քայլը սկիզբ է դնում մի կախարդական գիշերվա, որն ընդմիշտ փոխելու է երկու ընտանիքի կյանքը։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին գրեք, թե որ քաղաքից եք մեզ դիտում։ Իսկ մենք շարունակում ենք։ Խոստանում եմ, սա լինելու է լավագույն պատմությունը, որ երբել լսել եք ձեր կյանքում։ Գլուխ 1 դեկտեմբերի 23-ի այդ ցերեկը Մաշտոցի պողոտան եռում էր։ Ձմեռային արը խիստ էր շողում ասֆալտի վրա, ստեղծելով տարեվերջյան երանյան ցերեկներին բնորոշ այդ սառը շոգը։ Արմանը ձեռք-ձեռքի տված քայլում էր իր 6-ամյա դստեր՝ Լիլիթի հետ, դեպի մոտակա արտրի կենտրոնը, որը գտնվում էր Աբովյան փողոցի վրա։ Աղջիկը ցատկոտում էր հուզմունքից, նրա բաց վարդագույն զգեստը ճոճվում էր ամեն մի արագ քայլին զուգընթաց։ Արմանի սիրտը սեղմվում էր, ինչպես միշտ, երբ նայում էր կյանքով լի այդ շագանակագույն աչքերին։ Դրանք իր կնոջ՝ Անիի աչքերն էին։ Արդեն գրեթե 2 տարի էր, ինչ նա հեռացել էր կյանքից, պարտվելով մի հիվանդության, որը գողացել էր ոչ միայն նրա կյանքը, այլ այդ ընտանիքի անմեղությունը։ Լիլիթը շատ փոքր էր, երբ ամեն ինչ պատահեց, ընդամենը 4.5 տարեկան։ Նա մորը հիշում էր մշուշոտ հիշողությունների պատառիկներով, որոնք Արմանը փորձում էր կենդանի պահել լուսանկարների, պատմությունների մշտական զրույցների միջոցով։ Այսօր այլ կերպ պիտի լիներ։ Այսօր նա կկատարեր այն խոստումը, որը տվել էր ամիսներ առաջ, երբ Լիլիթն առաջին անգամ տեսավ այդ տիկնիկը խանութի ցուցափեղկին։ Հատուկ, ժամանակակից տիկնիկ, որը երգում էր 3 լեզվով, պարում տարբեր ձայներով պատմություններ պատմում։ Գինն աներակայելի բարձր էր, բայց Արմանը ամիս առ ամիս գումար էր խնայել։ Նա աշխատում էր որպես ճարտարագետ շինարար Երանի կենտրոնում գտնվող մի կառուցապատող ընկերությունում, չնայած իր լավ աշխատավարձին դժվար էր միայնակ հոգալ բոլոր ծախսերը։ Բայց դստեր դեմքին այդ ժպիտը տեսնելու համար ցանկացած զոհողություն արդարացված էր։ Արտրի կենտրոնի մուտքը մարդաշատ էր։ Ամբողջ ընտանիքներ գունավոր տոպրակներ էին տանում, երեխաները լացում էին հոգնածությունից, վաճառողները գոռում էին վերջին րոպեի առաջարկների մասին։ Ներս մտնելուն պես օթորակիչի զով օդն անմիջապես թեթացում բերեց։ Լիլիթն ուժգին քաշեց հոր ձեռքը, նա հստակ գիտեր ճանապարհը։ Արդեն 3 անգամ եկել էին այստեղ, ուղղակի նայելու, ուղղակի համոզվելու, որ տիկնիկը դեռ այնտեղ է, սպասում է իրեն։ Խաղալիքների խանութը երկրորդ հարկում էր։ Նեոնային լույսերը վառ գույներով թարթում էին, ազդարարելով ամանորյա զեղչերի մասին։ Բարձրախոսներից բարձր հնչում էր մանկական երաժշտություն։ Հենց ներս մտան, Լիլիթն առաջ սլացավ, նրա լուսարձակող սպորտային կոշիկները թարթում էին ամեն քայլափոխին։ Արմանը հետեց նրան, ժպտալով ուրախության թախծի այն խառնուրդով, որը դարձել էր իր կյանքի անբաժանելի մասը։ Ահա նա։ Տիկնիկը։ Միջին դարակի վրա, իր թափանցիկ տուփի մեջ, պլաստմասե դեմքին դրոշմված այդ ժպիտով։ Լիլիթը կանգնեց նրա դիմաց, կարծես սրբության արջ լիներ։ Նրա փոքրիկ ձեռքերը նրբորեն դիպան տուփին, աչքերը փայլում էին մաքուր երջանկությունից։ Արմանը կռացավ դստեր կողքին, վերցրեց տուփը տվեց նրա ձեռքերը։ Լիլիթն այնքան ուժգին սեղմեց այն կրծքին, որ նա վախեցավ, թե տուփը կճմրթվի։ Տեսավ, թե ինչպես են աղջկա աչքերում արցունքներ հավաքվում, իր աչքերն էլ սկսեցին այրվել։ Անին պետք է այստեղ լիներ։ Պետք է տեսներ սա։ Պետք է ժպտար իրենց կողքին, լուսանկարներ աներ, ծրագրեր կազմեր կատարյալ Ամանորի համար, որի մասին միշտ երազել էին։ Հենց այդ պահին Լիլիթը կողք նայեց տեսավ։ Մի տղա, իրենից փոքր, գուցե 4 տարեկան, կանգնած էր ռոբոտներով ու մեքենաներով լի դարակի մոտ։ Նա հայացքը հառել էր մի մեծ, արծաթագույն ռոբոտի, որի աչքերում կապույտ լույսեր կային, որը խոստանում էր խոսել ու շփվել։ Նրա փոքրիկ ձեռքերը ակնածանքով դիպչում էին տուփին, բայց աչքերում մի բան կար, որ Լիլիթն անմիջապես ճանաչեց։ Տխրություն։ Այն լուր տխրությունը, որը բնորոշ է նրանց, ովքեր արդեն հասկացել են, որ որոշ ցանկություններ չեն իրականանում։ Տղայի կողքին մի երիտասարդ կին էր, երի 30 տարեկան։ Հնամաշ բլուզի տակից երում էր մաքրուհու համազգեստը։ Նրա դեմքն արտահայտում էր խորը հոգնածություն, աչքերի տակից շրջանակները մատնում էին անքուն գիշերները։ Նա կռացավ որդու կողքին ցածրաձայն խոսեց, մեղքի ու սիրո զգացումով լի ձայնով։ Լիլիթը չէր կարողանում լսել բառերը, բայց տեսնում էր տեսարանը։
Տեսնում էր, թե ինչպես է մայրը շոյում տղայի մազերը, փորձելով մխիթարել նրան։ Տեսնում էր, թե ինչպես է տղան գլխով անում, փորձելով ուժեղ լինել, փորձելով չլացել։ Լիլիթի սիրտը սեղմվեց։ Նա նայեց իր ձեռքի տիկնիկին, հետո նորից տղային։ Շտապ քաշեց հոր վերնաշապիկի թքից։ Արմանը տարված էր իր մտքերով, երբ զգաց քաշելը։ Ներք նայեց, տեսավ դստեր դեմքի լուրջ արտահայտությունը։ Լիլիթն այն տեսքն ուներ, որն ընդունում էր, երբ ինչ-որ բանում վճռական էր, երբ աշխարհում ոչինչ չէր կարող ստիպել նրան փոխել իր միտքը։ Հայրիկ, ասաց աղջիկը, զգուշորեն մատնացույց անելով տղային ու նրա մորը։ Եկեք իր համար էլ խաղալիք առնենք։ Խնդրում եմ։ Արմանը հետեց դստեր հայացքին, անմիջապես հասկացավ իրավիճակը։ Տեսավ, թե ինչպես է կինը ոտքի կանգնում, բռնում տղայի ձեռքից, փորձելով նրան դուրս հանել խանութից։ Տեսավ տղայի ամաչկոտ դիմադրությունը, որը հետ էր նայում այն ռոբոտին, որը երբեք իրենը չէր լինելու։ Արմանի ներսում ինչ-որ բան շարժվեց։ Դա խղճահարություն չէր։ Դա ճանաչում էր։ Նա ճանաչում էր այդ ցավը, այդ ամենօրյա պայքարը, այդ գերմարտկային ջանքը, պահպանելու արժանապատվությունը, երբ թվում էր, թե աշխարհը դավադրություն է կազմակերպել քո դեմ։ Նա անցել էր դրա միջով անին կորցնելուց հետո առաջին ամիսներին։ Տարբերությունն այն էր, որ նա ուներ ընտանիք, կայացած կարիերա, աջակցող շրջապատ։ Այդ կինը, թվում էր, բոլորովին մենակ էր։ Լիլիթը չսպասեց հոր պատասխանին։ Նա տիկնիկը թողեց հոր գրկում, վազեց դեպի տղան, որն արդեն մոր հետ գրեթե խանութի ելքի մոտ էր։ Տեսարանն այնքան արագ տեղի ունեցավ, որ Արմանը հազիվ հասցրեց արձագանքել։ Հեյ, ասաց Լիլիթը, քաշելով տղայի վերնաշապիկի փեշը։ Մի տխրիր։ Հայրիկս այդ ռոբոտը կգնի քեզ համար։ Կինը վախեցած շրջվեց։ Նայեց այդ անծանոթ աղջկան, հետո տղամարդուն, որը շտապ մոտենում էր, դեռ ձեռքին պահելով տիկնիկի տուփը։ Նրա դեմքը շփոթմունքից կարմրեց։ Ոչ, պետք չէ, արագ ասաց նա, ձայնը դողալով։ Մենք ուղղակի մտել էինք մի բան նայելու։ Արդեն գնում ենք։ Արմանը մոտեցավ, տեսավ սարսափն այդ կնոջ աչքերում։ Դա վիրավորված հպարտություն չէր։ Դա մաքուր ամոթ էր, այնպիսի ամոթ, որը ներսից քայքայում է, որը ստիպում է մարդուն ցանկանալ անհետանալ։ Նա ճանաչում էր այդ զգացումը, իր մաշկի վրա էր զգացել, երբ ստիպված էր եղել ընտանիքի օգնությունն ընդունել առաջին շրջանում։ Խնդրում եմ, ասաց Արմանն ամենանուրբ ձայնով, որ կարող էր։ Մեծ պատիվ կլինի։ Ամանորի նախորե է, թույլ տվեք դա անել ձեր որդու համար։ Կինը գլխով բացասական շարժում արեց, աչքերն արդեն փայլում էին զսպված արցունքներից։ Չեմ կարող ընդունել։ Ես ձեզ չեմ ճանաչում։ Ես չեմ կարող։ Լիլիթը կռացավ տղայի դիմաց, որը լայն բացված աչքերով նայում էր այս ամենին։ Անունդ ինչ է, հարցրեց նա։ Գագիկ, ցածրաձայն պատասխանեց տղան։ Ես Լիլիթն եմ։ Տես, Գագիկ, ես շատ տխուր էի, մինչ իմ տիկնիկը ստանալը։ Հիմա ես ուրախ եմ։ Դու էլ ես արժանի ուրախ լինելու։ Բոլորն են արժանի։ Այդ բառերի պարզությունը կոտրեց ինչ-որ բան կնոջ ներսում։ Նա ձեռքը տարավ դեմքին, փորձելով թաքցնել սկսվող արցունքները։ Արմանը տեսավ այն ճշգրիտ պահը, երբ նա զիջեց, ոչ թե որովհետ ուզում էր, այլ որովհետ որդու հանդեպ սերն ավելի մեծ էր, քան ցանկացած հպարտություն կամ ամոթ։ Լավ, շշնջաց նա։ Բայց միայն ռոբոտը։ Միայն դա։ Ես ինչ-որ կերպ կվերադարձնեմ գումարը։ Արմանը գլխով բացասական շարժում արեց։ Չեմ ուզում, որ որևէ բան վճարեք։ Սա նվեր է։ Ամանորյա։ Երեխաներից երեխաներին։ Նրանք միասին վերադարձան ռոբոտների դարակի մոտ։ Գագիկն ընտրեց նույնը, որը տեսել էր, այն արծաթագույնն կապույտ լույսերով։ Երբ Արմանը տուփը դրեց տղայի ձեռքերի մեջ, տղան այնպես գրկեց այն, կարծես աշխարհի ամենաթանկ բանը լիներ։ Արցունքները լուռ հոսում էին նրա դեմքով։ Արմանը շուրջը նայեց խանութում։ Այնքան շատ խաղալիքներ կային այնտեղ։ Այնքան շատ գույներ, այնքան շատ հնարավորություններ։ Մտածեց, թե քանի անգամ է Լիլիթը ընդամենը մեկ նոր խաղալիք ունեցել, մինչդեռ այլ երեխաներ լիքը պահարաններ ունեին։ Մտածեց, թե որքան անարդար է, որ որոշ երեխաներ ամանորն անցկացնում են առանց ոչնչի, մինչդեռ մյուսներն ավելին ունեն, քան կարող են օգտագործել։
Նա վերցրեց հեռակառավարվող մեքենա դրեց զամբյուղի մեջ։ Հետո վերցրեց կոնստրուկտոր, մի քանի գունազարդման գիրք, գունավոր մատիտներ, գնդակ։ Կինը փորձում էր բողոքել յուրաքանչյուր նոր իրի դեպքում, բայց Արմանը շարունակում էր իրեր վերցնել, զգուշորեն ընտրելով, պատկերացնելով, թե ինչ դուր կգար Գագիկին։ Լիլիթը նույնպես սկսեց օգնել, վերցնելով խաղալիքներ, որոնք իր կարծիքով տղային դուր կգային։ Շուտով զամբյուղը լցվեց։ Կինը քարացել էր, անկարող ընկալելու, թե ինչ է կատարվում։ Մարիամ, հանկարծ ասաց նա։ Իմ անունը Մարիամ է։ Արմանը ժպտաց։ Հաճելի է, Մարիամ։ Ես Արմանն եմ, իսկ սա Լիլիթն է։ Նրանք գնացին դրամարկղի մոտ։ Գանձապահը մեկ առ մեկ անցկացնում էր իրերը, գումարը բարձրանում էր։ Արմանը նույնիսկ չնայեց ընդհանուր գումարին։ Անվարան անցկացրեց քարտը։ Երբ Սարգը հաստատեց գործարքը, նա վերցրեց բոլոր տոպրակները, կեսը տվեց Լիլիթին տանելու։ Խանութի ելքի մոտ Գագիկն իր ռոբոտի տուփն այնքան զգույշ էր պահում, որ թվում էր, վախենում է երազից արթնանալ։ Լիլիթը քայլում էր նրա կողքին, արդեն խոսելով խաղալիքների, ամանորի, ամեն ինչի ոչնչի մասին այն թեթությամբ, որը միայն երեխաներն ունեն։ Արմանն ու Մարիամը հետից քայլում էին անհարմար լռության մեջ։ Նա դեռ շոկի մեջ էր, փորձում էր հասկանալ, թե ինչ էր հենց նոր տեղի ունեցել։ Նա մտածում էր Անիի մասին, թե ինչպես նա կվարվեր ճիշտ նույն կերպ, եթե այստեղ լիներ։ Նա միշտ առատաձեռն էր, միշտ այն մարդկանցից էր, ովքեր չէին կարող տեսնել կարիքավոր մարդու անտարբեր մնալ։ Տեսեք, ասաց Արմանը, երբ մոտեցան սննդի կորտերին։ Երեխաները լավ լեզու են գտել։ Ինչ կասեք, եթե մի պաղպաղակ ուտենք։ Դրսում շատ ցուրտ է։ Մարիամը վարանեց։ Արդեն այնքան բան եք արել մեզ համար։ Ես այլս ոչինչ չեմ կարող ընդունել։ Ընդամենը մի պաղպաղակ է, Մարիամ։ Նայեք նրանց։ Արդեն ընկերներ են։ Դա ճիշտ էր։ Լիլիթն ու Գագիկն արդեն միասին ծիծաղում էին, Գագիկը ցույց էր տալիս իր ռոբոտի տուփը, իսկ Լիլիթը իր տիկնիկինը։ Այդ ակնթարթային կապի մեջ ինչ-որ կախարդական բան կար, այն ընկերության, որը ծնվում է առանց ջանքի, առանց դատողության, առանց արգելքների։ Մարիամը զիջեց։ Նրանք գնացին պաղպաղակի սրահ նստեցին 4 տեղանոց սեղանի շուրջ։ Երեխաները պատվիրեցին հսկայական պաղպաղակներ, գունավոր օշարակներով։ Մեծահասակները սուրճ պատվիրեցին։ Մինչ Գագիկն ու Լիլիթը ուրախությամբ կեղտոտվում էին, Արմանն ու Մարիամը սկսեցին զրուցել։ Սկզբում դժվար էր։ Մարիամն ակնհայտորեն անհարմար էր զգում, դեռ փորձում էր ընկալել այդ անծանոթի բարությունը։ Բայց կամաց-կամաց, երբ Արմանը խոսում էր իր կյանքի, Լիլիթի, միայնակ հայր լինելու դժվարությունների մասին, նա էլ սկսեց բացվել։ Մարիամը պատմեց, որ աշխատում է որպես մաքրուհի 2 տարբեր հերթափոխով։ Առավոտյան մաքրում է գրասենյակներ կենտրոնում, ցերեկը մի քանի տներ թանկ թաղամասերում։ Գագիկը ցերեկը մնում է պետական մանկապարտեզում, իսկ երեկոյան մի տարեց հարանուհու մոտ, որը քիչ գումար է վերցնում նրան խնամելու համար։ Գագիկի հայրը լքել էր նրան հղիության ընթացքում, նա այլս լուր չուներ նրանից։ Իր ընտանիքը խզել էր կապերը, երբ նա չամուսնացած հղիացել էր։ Նա բոլորովին մենակ էր աշխարհում, միայն ինքն ու իր որդին։ Պատմությունը դուրս եկավ կամաց-կամաց դադարների ներք նայելու միջով, լի մի ամոթով, որը չպետք է գոյություն ունենար։ Արմանը լուր լսում էր, զգալով անարդարության դեմ զայրույթի այդ կնոջ ուժի հանդեպ հիացմունքի խառնուրդ։ Նա գոյատում էր։ Ոչ միայն գոյատում, այլ երեխա էր մեծացնում, նրան մաքուր, դաստիարակված, առողջ պահում։ Դա հերոսական սխրանք էր։ Նա պատմեց Անիի մասին, թե ինչպես նրա մոտ ծանր հիվանդություն ախտորոշվեց, երբ Լիլիթն ընդամենը 3 տարեկան էր։ Պատմեց բուժումների հույսի մասին, որը մարում էր յուրաքանչյուր վատ հետազոտությունից հետո, այն օրվա մասին, երբ նա վերջապես հանգչեց։ Պատմեց, թե որքան դժվար էր 4 տարեկան երեխային բացատրել, որ մայրն այլս չի վերադառնալու, այն գիշերների մասին, երբ Լիլիթը լացում էր, մորը պահանջելով, թե ինչպես էր ինքն իրեն անզոր ու կորած զգում։ Նրանց երկուսի պատմությունները տարբեր էին, բայց կրում էին նույն ծանրությունը։ Միայնություն։ Պայքար։ Ապագայի հանդեպ վախ։ Բայց նա մի ուրիշ բան։ Հույս։ Այն համար հույսը, որը ստիպում է մեզ ամեն օր արթնանալ, շարունակել փորձել, շարունակել հավատալ, որ ամեն ինչ կարող է լավանալ։
Երեխաներն ավարտեցին իրենց պաղպաղակները, խնդրեցին գնալ Արտրի կենտրոնի խաղահրապարակ։ Արմանն ու Մարիամը համաձայնեցին, ուրախ լինելով, որ մի քանի րոպե ավելի կանցկացնեն միասին։ Նստեցին մի նստարանին, որտեղից կարող էին տեսնել երկուսի խաղը։ Գագիկն ու Լիլիթն արդեն քույր ու եղբոր պես էին իրենց պահում, նա խնամում էր տղային ավելի մեծ խաղալիքների վրա, տղան ծիծաղում էր նրա կատակներից։ Արմանը նայեց Մարիամին։ Երթիկից ներս ընկնող արի լույսը յուրահատուկ կերպով լուսավորում էր նրա դեմքը։ Նա նկատեց, որ Մարիամը գեղեցիկ է, չնայած ակնհայտ հոգնածությանը։ Նա ուներ մուգ շագանակագույն մազեր, հավաքված պարզ պոչիկով, կանաչ աչքեր, որոնք փայլում էին, երբ խոսում էր որդու մասին, ամաչկոտ, բայց անկեղծ ժպիտ։ Մարիամը զգաց նրա հայացքը թեթակի կարմրեց։ Այնքան երկար ժամանակ էր, ինչ որը մեկն իրեն այդպես չէր նայել։ Ոչ խղճահարությամբ, ոչ գռեհիկ ցանկությամբ, այլ անկեղծ հետաքրքրությամբ։ Հարգանքով։ Ժամանակն արագ անցավ։ Արդեն մտնում էր, երբ Արմանը նայեց ժամացույցին։ Տանը ամանորյա սեղան ուներ պատրաստելու, դեռ պետք է մտներ խանութ, վերջին րոպեի որոշ բաներ առնելու։ Բայց չէր ուզում, որ այդ պահն ավարտվեր։ Այնտեղ ինչ-որ յուրահատուկ բան էր կատարվում, մի բան, որը նա դեռ չէր կարող անվանել։ Իրավիճակը լուծեց Լիլիթը։ Նա վազելով եկավ Գագիկի հետ, երկուսն էլ քրտնած ու երջանիկ։ «Հայրիկ», ասաց նա։ «Իսկ եթե Գագիկն ու Մարիամ մորաքույրը վաղը մեզ հետ ընտրեն, ամանոր է։ Ոչ ոք չպետք է մենակ լինի ամանորին»։ Մարիամն անմիջապես կարմրեց։ «Ոչ, ոչ, մենք չենք կարող։ Դուք արդեն շատ բան եք արել։ Ես չեմ ուզում խանգարել»։ «Բոլորովին չեք խանգարի», ասաց Արմանը հասկացավ, որ խոսում է լիակատար անկեղծությամբ։ «Ես չափից շատ ուտելիք եմ պատրաստել, ինչպես միշտ։ Տունը մեծ է, տեղ շատ կա։ Եվ շատ լավ կլիներ ընկերակցություն ունենալ»։ Լիլիթը ճիշտ է։ Ոչ ոք չպետք է ամանորը մենակ անցկացնի։ Մարիամը նայեց Գագիկին, որը նրան էր նայում հույսով լի աչքերով։ Նայեց Լիլիթին, որը ոգորված ժպտում էր։ Նայեց Արմանին, որի դեմքին անկեղծ ցանկություն կար, որ նա գա։ Նրա ներսում ինչ-որ բան զիջեց։ Մի բան, որը տարիներ շարունակ կոշտ ու փակ էր, սկսեց փափկել։ «Լավ», ցածրաձայն ասաց նա։ «Մենք կգանք։ Բայց ես ինչ-որ բան կբերեմ սեղանի համար»։ «Ոչինչ պետք չէ բերել։ Միայն դուք երկուսդ»։ Դա արդեն լավագույն նվերն է։ Նրանք հեռախոսահամարներ փոխանակեցին։ Արմանը տվեց հասցեն։ Պայմանավորվեցին հաջորդ օրը երեկոյան ժամը 7-ին։ Երբ բաժանվում էին Արտրի կենտրոնի դռան մոտ, երեխաները գրկախառնվեցին, ինչպես հին ընկերներ, որոնք չեն ուզում բաժանվել։ Մարիամն ու Արմանը հրաժեշտ տվեցին ձեռքսեղմումով, որը տեց անհրաժեշտից 1 վայրկյան ավելի։ Տունդարձի ճանապարհին Լիլիթը չէր դադարում խոսել Գագիկի մասին, թե որքան լավն է նա, թե որքան ուրախ է, որ նրանք գալու են ընթրիքի։ Արմանը լուր վարում էր մեքենան, մտածելով Մարիամի, նրա ցուցաբերած ուժի, նրա թաքցնել փորձած խոցելիության մասին։ Գրեթե 2 տարվա մեջ առաջին անգամ նա իր կրծքում այլ բան զգաց։ Դա ֆիզիկական գրավչություն չէր, դեռ ոչ։ Դա կապ էր։ Զգացողություն, որ գտել է մեկին, ով հասկանում է, մեկին, ով գիտի, թե ինչ է նշանակում միայնակ կրել աշխարհի ծանրությունը։ Երանի արմատյան թաղամասերից մեկում գտնվող իր բնակարանում Մարիամը Գագիկին շուտ պառկեցրեց քնելու։ Տղան հոգնած էր այդքան հույզերից, բայց երջանիկ։ Նա նույնիսկ քնած ժամանակ գրկել էր ռոբոտի տուփը, դեմքին ժպիտ։ Մարիամը երկար րոպեներ նայում էր նրան, զգալով այնքան խորը երախտագիտություն, որ ցավում էր։ Հետո գնաց հյուրասենյակ, զանգահարեց իր միակ ընկերուհուն, Սոնային, այն հարանուհուն, որը խնամում էր Գագիկին։ Պատմեց ամեն ինչ, ինչ տեղի էր ունեցել, դեռ լիովին չհավատալով։ Սոնան հուզվեց մի նույն ժամանակ անհանգստացավ։ «Զգույշ եղիր, աղջիկս», ասաց նա։ «Աշխարհը լիքն է վատ մարդկանցով։ Բայց եթե նրանք իսկապես լավ մարդիկ են, օգտվիր առիթից։ Դուք արժանի եք մի փոքր ուրախության ձեր կյանքում»։ Մարիամն անջատեց հեռախոսը, նայեց խաղալիքների տոպրակներին, որոնք Արմանը գնել էր։ Այնքան շատ բաներ կային։ Գագիկը կունենար մի ամանոր, որը նա երբեք չէր կարողանա ապահովել միայնակ։ Արցունքները սկսեցին հոսել, բայց այս անգամ դրանք տխրությունից չէին։
Դրանք մի բանից էին, որը նա վաղուց չէր զգացել։ Հույսից։ Արմանը տուն հասավ օգնեց Լիլիթին դասավորել բոլոր խաղալիքները։ Նա ուզում էր ամեն ինչ պատրաստել, որպեսզի հաջորդ օրը ցույց տա Գագիկին։ Խոսեցին ընթրիքի, այն մասին, թե ինչ են պատրաստելու։ Լիլիթն այնպես էր ոգորված, ինչպես նրան ամիսներ շարունակ չէր տեսել։ Քնելուց առաջ Լիլիթն արեց մի բան, որը չէր արել շատ փոքր տարիքից ի վեր։ Խնդրեց հորը իր հետ աղոթել։ Արմանն առանձնապես կրոնասեր չէր, բայց անին էր այդպիսին։ Նա մի քանի աղոթք էր սովորեցրել Լիլիթին, երբ նա փոքրիկ էր։ Նրանք ծնկի իջան մահճակալի կողքին, Լիլիթը սկսեց խոսել երեխաներին բնորոշ այդ մեղմ ու անկեղծ ձայնով։ Շնորհակալ եմ, որ ինձ տվեցիր այն տիկնիկը, որն ուզում էի։ Շնորհակալ եմ, որ ինձ նոր ընկեր տվեցիր։ Շնորհակալ եմ, որ Գագիկին ու Մարիամ մորաքրոջը բերեցիր մեր կյանք։ Կարծում եմ, մայրիկն է նրանց ուղարկել մեզ մոտ, որ մենք այլս այդքան մենակ չլինենք։ Խնամիր մայրիկին այնտեղ երկնքում, խնամիր մեզ այստեղ ներքում։ Ամեն։ Արմանը պետք է զսպեր իրեն, որ տեղում չլացեր։ Նա ուժգին գրկեց դստերը, զգալով ցավի երախտագիտության խառնուրդ։ Ցավ, Անիի բացակայության համար։ Երախտագիտություն, իր կյանքում այդ անհավանական աղջկան ունենալու համար։ Եվ մի ուրիշ բան։ Մի տարօրինակ, բայց լավ զգացողություն, մի տեսակ սպասում հաջորդ օրվան։ Այդ գիշեր երկուսն էլ ավելի լավ քնեցին, քան վաղուց ի վեր։ Արմանը երազում տեսավ Անիին, բայց այս անգամ դա տխուր երազ չէր։ Նա ժպտում էր, ձեռքով անում, խաղաղ տեսք ուներ։ Երբ գիշերվա կեսին արթնացավ, նա նայում էր սենյակի առաստաղին, մտածելով այն ամենի մասին, ինչ տեղի էր ունեցել այդ օրը։ Մարիամը նույնպես դժվարությամբ քնեց, բայց ոչ այն անհանգստությունից, որը սովորաբար զգում էր։ Դա հուզմունք էր։ Նյարդայնություն։ Մի բան, որը նա չէր զգացել մինչ Գագիկի ծնվելը։ Մի քանի անգամ վեր կացավ, ստուգելու, թե արդյոք իր ունեցած սակավաթիվ լավ հագուստները մաքուր ու արդուկված են։ Ուզում էր լավ տպավորություն թողնել։ Լավ չգիտեր, թե ինչու, բայց ուզում էր։ Ամանորի օրը բացվեց արոտ ու ցուրտ, ինչպես բնորոշ էր Երանին տարվա այդ եղանակին։ Արմանը շուտ արթնացավ, սկսեց ամեն ինչ պատրաստել։ Գնել էր բուդ, բրնձով փլավ, ստալիչնի աղցան, աղանդերներ։ Տունը սկսեց լցվել տնական ուտելիքի հաճելի բույրով։ Լիլիթն արթնացավ, անմիջապես գնաց օգնելու, ոգորված հյուրերի գալուստով։ Մարիամը Գագիկին նույնպես շուտ արթնացրեց։ Լողացրին, հագցրին իրենց ունեցած լավագույն հագուստները։ Նա մի պարզ թխվածք պատրաստեց տանելու, թե Արմանն ասել էր, որ պետք չէ։ Նրա հպարտությունը թույլ չէր տալիս դատարկաձեռն գնալ, թե գիտեր, որ այդ թխվածքը ոչինչ է այն ամենի համեմատ, ինչ Արմանն արել էր իրենց համար։ Երկու ավտոբուսով հասցեին։ Տունը գտնվում էր միջին դասի թաղամասում, ծառաշատ ու հանգիստ։ Գեղեցիկ երկհարկանի տուն էր, առջում, այգի, հյուրընկալ պատշգամբ։ Մարիամի սիրտը սեղմվեց, համեմատելով այն իր փոքրիկ բնակարանի հետ ծայրամասում։ Բայց հեռու քշեց այդ միտքը։ Ստորադաս զգալու ժամանակը չէր։ Երախտապարտ լինելու այդ պահը վայելելու ժամանակն էր։ Նրանք զանգը տվեցին ուղիղ ժամը 7-ին։ Արմանը լայն ժպիտով բացեց դուռը, հագին պարզ վերնաշապիկ ջինսետ աբատ։ Լիլիթը հայտնվեց նրա հետից Գագիկին ներս քաշեց, արդեն ցույց տալով իրենց պատրաստած խաղալիքները։ Մարիամը ամաչկոտ ներս մտավ, թխվածքը տալով Արմանին։ Նա անկեղծորեն շնորհակալություն հայտնեց, գովելով հիանալի բույրը։ Նա շուրջը նայեց, տեսավ հարմարավետ, ճաշակով կահավորված տուն, Լիլիթի կյանքի տարբեր պահերի լուսանկարներով։ Որոշ լուսանկարներում նրանց կողքին մի գեղեցիկ կին կար։ Երի Անին էր։ Ընթրիքը մատուցվեց ճաշասենյակում։ Սեղանը պատրաստված էր սպիտակ սփռոցով վառվող մոմերով։ Ամեն ինչ շատ պարզ էր, բայց սիրով արված։ Բոլորը միասին նստեցին, Արմանը մի ծայրին, Մարիամը մյուս, իսկ երեխաները կողքերին։ Ուտել սկսելուց առաջ Լիլիթը խնդրեց աղոթել։ Նրանք ձեռք ձեռքի տվեցին սեղանի շուրջ։ Արմանը հայտնվեց մի կողմից Գագիկի փոքրիկ ձեռքը բռնած, մյուս կողմից Մարիամի նուրբ ձեռքը։ Սարսուռ անցավ նրա մարմնով։ Այնքան երկար ժամանակ էր, ինչ նա կնոջ ձեռք այդպես չէր բռնել։ Լիլիթը սկսեց խոսել, համապատրաստից աղոթք։ Հորինելով այնպես, ինչպես միայն երեխաները կարող են։
Շնորհակալություն հայտնեց ուտելիքի, տան, նոր ընկերների համար։ Շնորհակալություն հայտնեց Գագիկին հանդիպելու համար։ Հիշատակեց մորը երկնքում, խնդրելով, որ նա հպարտ լինի։ Եվ ավարտեց մի բան ասելով, որը ստիպեց բոլոր մեծահասակներին հուզմունքից խեղդվել։ Եվ շնորհակալ եմ, որ մեզ նոր ընտանիք բերեցիր։ Որովհետև կարծում եմ, նրանք հիմա ընտանիք են։ Ամեն։ Ընթրիքն անցավ թեթ ու ուրախ մթնոլորտում։ Երեխաներն ուտում էին, կարծես վաղը չկա, փորձելով ամեն ինչ։ Մեծահասակները զրուցում էին, պատմություններով կիսվում, ծիծաղում։ Մարիամը կամաց թուլացավ, թույլ տալով իրեն վայելել այդ պահն առանց մեղքի զգացումի։ Ընթրիքից հետո նրանք հյուրասենյակում ամանորյա ֆիլմ դիտեցին։ Երեխաները պառկեցին հատակին, բարձերի ու ծածկոցների վրա։ Արմանն ու Մարիամը նստեցին բազմոցին, պահպանելով հարգալից հեռավորություն, բայց գիտակցելով միմյանց ներկայությունը։ Ֆիլմի ընթացքում նրանց ձեռքերը պատահաբար դիպան իրար, երբ երկուսն էլ միաժամանակ փորձեցին վերցնել Ադիբուդիի ամանը։ Հպումը կարճ էր, բայց հետք թողեց։ Երբ ֆիլմն ավարտվեց, երեխաները գրեթե քնած էին։ Մարիամն ասաց, որ պետք է գնան, արդեն ուշ էր։ Արմանն առաջարկեց նրանց տուն հասցնել, բայց նա հրաժարվեց։ Ասաց, որ ավտոբուսը դեռ աշխատում է, ինքը լավ գիտի ճանապարհը։ Նա պնդեց, վերցրեց մեքենայի բանալիները, ոչը որպես պատասխան չընդունելով։ Մարիամի տունդարձի ճանապարհին երեխաները քնեցին հետի նստատեղին։ Մեծահասակները ցածրաձայն զրուցում էին, կիսվելով օրվա մասին մտքերով, թե որքան յուրահատուկ էր այն։ Երբ հասան Մարիամի պարզ ու մաշված շենքին, նա մի պահ անհարմար զգաց։ Բայց Արմանն ուղղակի ժպտաց ասաց, որ կարևորը ոչ թե այն է, թե որտեղ ենք ապրում, այլ թե ով ենք մենք։ Նա օգնեց Գագիկին բարձրացնել մինչ երրորդ հարկի բնակարան, քանի որ վերելակ չկար։ Մարիամը բացեց դուռը, նա տղային պառկեցրեց մահճակալին։ Բնակարանը փոքրիկ էր, բայց անթերի մաքուր։ Կահույքը քիչ էր, բայց սիրով դասավորված։ Դրան մոտ գնալուց առաջ Արմանը մի պահ բռնեց Մարիամի ձեռքը։ Շնորհակալ եմ, որ եկաք, ասաց նա։ Սա վերջին տարիների լավագույն ամանորն էր, որ ես ունեցել եմ։ Ես եմ շնորհակալ, պատասխանեց նա։ Դուք փոխեցիք իմ որդու կյանքը։ Փոխեցիք իմ կյանքը։ Նորից կհանդիպենք, ասաց Արմանը հասկացավ, որ դա հարց չէր։ Դա հաստատում էր։ Խոստում։ Մարիամը գլխով արեց, ժպտալով։ Այո, կհանդիպենք։ Նա իջավ աստիճաններով, կրծքում տարօրինակ զգացողություն ունենալով։ Դա հույս էր, խառնված վախի հետ։ Հույս, որ ինչ-որ նոր բան կարող է սկսվել։ Վախ, որ կարող է նորից վիրավորել Լիլիթին, վիրավորել այն մարդկանց, ովքեր հենց նոր էին մտել իրենց կյանք։ Բայց մի բան նա գիտեր։ Այդ հանդիպումը խաղալիքների խանութում պատահականություն չէր։ Դա ճակատագիր էր։ Դա տիեզերքն էր, որ դավադրություն էր կազմակերպել, միավորելու մարդկանց, ովքեր պետք է միասին լինեին։ Եվ երկար ժամանակ անց առաջին անգամ Արմանն իրեն թույլ տվեց հավատալ, որ գուցե, միայն գուցե, սերը կարող է իր ճանապարհը հետ գտնել դեպի իրեն։ Գլուխ երկու ամանորին հաջորդող օրերը նոր առօրյա բերեցին երկու ընտանիքների համար էլ։ Արմանը վերադարձավ աշխատանքի շինարարական ընկերությունում, բայց նրա մտքերը անընդհատ թափառում էին դեպի այն յուրահատուկ գիշերը։ Նա իրեն բռնացնում էր սովորականից ավելի հաճախ հեռախոսը ստուգելիս, սպասելով Մարիամից հաղորդագրության։ Նա էլ էր մտածում նրա մասին իր հոգնեցուցիչ աշխատանքային օրերի ընթացքում, մաքրելով գրասենյակներ ու տներ, բայց միշտ սուսկ ժպիտով շուրթերին, երբ հիշում էր այդ տղամարդու բարությունը։ Լիլիթն ամեն օր խոսում էր Գագիկի մասին։ Հարցնում էր, թե երբ է նորից տեսնելու իր ընկերոջը, կարող է զանգել նրան, կարող է այցելել։ Արմանը խոստացավ, որ այո, նրանք շուտով կհանդիպեն, բայց սպասում էր, որ Մարիամը նախաձեռնի կապը։ Չէր ուզում կամ շտապող թվալ։ Գիտեր, որ նա հավանաբար վախեր ունի, անվստահություն այս ամբողջ մտերմության վերաբերյալ։ Առաջին քայլն արեց Մարիամը, ամանորից 3 օր անց։ Նա պարզ հաղորդագրություն ուղարկեց, նորից շնորհակալություն հայտնելով հրաշալի երեկոյի համար, ասելով, որ Գագիկը չի դադարում Լիլիթի մասին հարցնել։ Արմանն անմիջապես պատասխանեց, առաջարկելով հաջորդ հանգստյան օրերին հանդիպել հաղթանակի զբոսայգում։ Մարիամն ընդունեց, զգալով, թե ինչպես է սիրտը արագ բաբախում հաստատելիս։ Շաբաթ օրը բացվեց պարզ կապույտ երկնքով, առանց որե ամպի։
Արմանը առավոտյան ժամը 10-ին Մարիամին ու Գագիկին վերցրեց նրանց տնից։ Այս անգամ նա առանց դիմադրության ընդունեց մեքենայով գնալու առաջարկը, հասկանալով, որ նա անկեղծորեն սիրում է օգնել, որ նրա բարության մեջ երկրորդ միտք չկա։ Այգում երեխաներն առաջ սլացան դեպի խաղահրապարակ։ Արմանն ու Մարիամը հետից քայլում էին, նրանց տեսադաշտում պահելով, բայց ազատություն տալով խաղալու։ Երանյան ամառային գեղեցիկ օր էր, այգին լի էր հանգստյան օրերը վայելող ընտանիքներով։ Նրանք խոսում էին ամեն ինչի ոչնչի մասին։ Նա ավելին պատմեց իր աշխատանքի, երկու աշխատանքը հավասարակշռելու մի նույն ժամանակ Գագիկին ուշադրություն դարձնելու դժվարությունների մասին։ Նա խոսեց շինարարական ընկերությունում առկա մարտահրավերների, այն մասին, թե երբեմն որքան դժվար է կենտրոնանալ աշխատանքի վրա, երբ Լիլիթն իր կարիքն ունի տանը։ Նրանք կիսվում էին իրենց երեխաների զվարճալի պատմություններով, հպարտության պահերով, անհանգստության պահերով։ Ժամերի ընթացքում զրույցն ավելի խորացավ։ Արմանը խոսեց Անիի մասին այնպես, ինչպես երբեք ոչ ոքի հետ չէր կարողացել։ Պատմեց, թե ինչպիսին էին իրենց հարաբերությունները, ապագայի համար ունեցած երազանքների, այն մասին, թե ինչպես ամեն ինչ փլուզվեց, երբ ախտորոշումը հայտնի դարձավ։ Խոսեց այն մեղքի զգացումի մասին, որ զգացել էր նրան փրկել չկարողանալու համար, այն զայրույթի մասին, որ ունեցել էր Աստծո աշխարհի հանդեպ, այն դատարկության մասին, որ նա թողել էր։ Մարիամը ուշադիր լսում էր նրան, չընդհատելով, չդատելով։ Երբ նա ավարտեց, Մարիամը մի պահ իր ձեռքը դրեց նրա ձեռքի վրա, պարզ, բայց հասկացողությամբ լի ժեստ։ Նա էլ իր դերն ուներ։ Նա էլ իր մեղքն ուներ։ Մեղք, սխալ տղամարդու հետ կապվելու, նրա խոստումներին հավատալու, Գագիկին մի աշխարհ բերելու համար, որտեղ նա հազիվ էր կարողանում ապահովել նվազագույնը։ Բայց դու չպետք է այդպես մտածես, վճռականորեն ասաց Արմանը։ Դու անհավանական ես։ Նայիր Գագիկին։ Նա երջանիկ է, առողջ է, դաստիարակված է։ Դու հրաշալի աշխատանք ես կատարում միայնակ։ Մի մեղադրիր քեզ այն բաների համար, որոնք քո վերահսկողությունից դուրս են։ Արմանի խոսքերը խորը դիպան Մարիամին։ Այնքան երկար ժամանակ էր, ինչ ոչ ոք չէր գնահատել նրա ջանքերը, ոչ ոք չէր տեսել աղքատությունից ու դժվարություններից այն կողմ։ Նա զգաց, որ արցունքներ են հավաքվում, փորձեց թաքցնել դրանք, բայց Արմանը տեսավ։ Նա ձեռքը գցեց Մարիամի ուսերին, եղբայրական, մխիթարական գրկախառնություն։ Այդ գրկախառնության մեջ ինչ-որ բան փոխվեց։ Դա հանկարծակի գիրք կամ ճնշող գրավչություն չէր։ Դա իրական, խորը կապ էր։ Զգացողություն, որ գտել ես մեկին, ով հասկանում է, ով չի դատում, ով տեսնում է սպիներից այն կողմ նկատում այն գեղեցկությունը, որը դեռ գոյություն ունի։ Երեխաները վազելով վերադարձան, քրտնած ու երջանիկ, պաղպաղակ խնդրելով։ Նրանք գնացին մոտակա պաղպաղակի սրահ, նստեցին մի սեղանի շուրջ, սաղարթախիտ ծառի տակ։ Գագիկն ու Լիլիթը ոգորված զրուցում էին խաղալիքների մասին, պլաններ կազմում հաջորդ խաղերի համար։ Արմանն ու Մարիամը հայացքներ էին փոխանակում, ժպտալով, տեսնելով այն մաքուր ընկերությունը, որը ծաղկում էր երկու փոքրիկների մեջ։ Այգուց հետո Արմանն առաջարկեց միասին ճաշել։ Նրանք գնացին մոտակա մի պարզ, բայց համեղ ռեստորան։ Ճաշի ընթացքում երեխաները համարձակ առաջարկ արեցին։ Ինչու մենք չենք կարող ամեն հանգստյան օր միասին խաղալ, հարցրեց Լիլիթն այն անհերքելի մանկական տրամաբանությամբ։ Մեզ շատ է դուր գալիս միասին լինելը։ Գագիկը ոգորված համաձայնեց։ Հա, Մարիամ, մորաքույր։ Խնդրում եմ։ Մեծահասակները միմյանց նայեցին։ Արմանը տեսավ վարանումը Մարիամի աչքերում։ Գիտեր, որ նա վախենում է սպասումներ ստեղծելուց, չափազանց մտերմանալուց հետո վիրավորվելուց։ Բայց այնտեղ նա հույս կար, այո ասելու ցանկություն, իրեն թույլ տալու, ունենալ դա իր կյանքում։ Կարծում եմ հիանալի գաղափար է, ասաց Արմանը, նայելով Մարիամին։ Եթե Մարիամը համաձայն է, իհարկե։ Մարիամը նայեց Գագիկին, այդ հույսով լի դեմքին։ Նայեց Լիլիթին, որն արդեն այնքան քնքշությամբ էր վերաբերվում իրեն։ Նայեց Արմանին, որը նրանց կյանք էր մտել երկնքից ուղարկված հրեշտակի պես։ Ինչպես ասել ոչ այս ամենին։ Լավ, ասաց նա, ժպտալով։ Ուրեմն ամեն հանգստյան օր։ Երեխաները տոնեցին, կարծես հենց նոր վիճակախաղով շահել էին։ Մեծահասակները ծիծաղեցին, բայց ներսում ավելին էին զգում։ Նրանք այնտեղ պարտավորություն էին ստանձնում, թե բառերով չէին արտահայտում։
Ներկա լինելու, միասին ինչ-որ բան կառուցելու պարտավորություն, թեկուզ միայն խորը ընկերություն։ Հաջորդ շաբաթների ընթացքում առօրյան հաստատվեց։ Ամեն շաբաթ Արմանը վերցնում էր Մարիամին ու Գագիկին, նրանք օրը միասին էին անցկացնում։ Գնում էին այգիներ, թանգարաններ, կինո, կենդանաբանական այգի, ակվարիում։ Երեխաներն ավելի ու ավելի էին մտերմանում, մեծահասակները նույնպես։ Արմանը սկսեց զգալ մի բան, որը վաղուց չէր զգացել։ Այն թիթեռները որովայնում, երբ տեսնում էր Մարիամին, նրա կողքին լինելու, նրա ձայնը լսելու, նրան ժպտալ ստիպելու ցանկությունը։ Մարիամը նույնպես զգում էր։ Գիշերը, երբ Գագիկին քնեցնում էր, իրեն բռնացնում էր Արմանի մասին մտածելիս։ Այն նուրբ ձի մասին, որով նա վերաբերվում էր մարդկանց, այն քնքուշ ձի մասին, որով խնամում էր Լիլիթին, այն անկեղծ հետաքրքրության մասին, որը ցուցաբերում էր իր կյանքի նկատմամբ։ Սկսեց ավելի շատ խնամել իրեն հանգստյան օրերին, շրթներ քսել, արձակել մազերը, որոնք միշտ հավաքում էր գործնական հանգույցով։ Ուզում էր իրեն գեղեցիկ, ցանկալի զգալ։ Ամանորից 1 ամիս անց բուսաբանական այգում զբոսանքի ժամանակ տեղի ունեցավ այն պահը, որին երկուսն էլ սպասում մի նույն ժամանակ վախենում էին։ Երեխաները մի փոքր հեռացել էին, ծաղկած այգում թիթեռներ դիտելով։ Արմանն ու Մարիամը նստած էին մի նստարանին, վայելելով 100-ամյա ծառի ստվերը։ Մարիամ, սկսեց Արմանը, ձայնը թեթակի դողալով։ Ես պետք է քեզ մի բան ասեմ։ Նա նայեց նրան, սիրտը բաբախելով։ Ինչ է։ Ես շատ եմ սիրում քեզ հետ լինել։ Եվ դա միայն Լիլիթի ու Գագիկի համար չէ։ Դա քեզ համար է։ Ես սիրում եմ քեզ։ Բառերը մի քանի վայրկյան կախված մնացին օդում։ Մարիամը զգաց, թե ինչպես է դեմքը տաքանում, կուրծքը սեղմվում։ Ուզում էր ասել, որ նույնն է զգում, բայց վախը կաթվածահար էր անում նրան։ Վախ, նրա համար բավականաչափ լավը չլինելուց։ Վախ, ամեն ինչ փչացնելուց։ Վախ, տրվելուց հետո կորցնելուց։ Արմանը տեսավ վարանումը, շարունակեց։ Գիտեմ, որ շուտ է։ Գիտեմ, որ մենք դեռ ճանաչում ենք իրար։ Եվ ես չեմ ուզում քեզ ճնշել։ Ուղղակի ուզում էի, որ իմանայիր, որ այն, ինչ ես զգում եմ, իրական է։ Դու ինձ ստիպում ես նորից հավատալ սիրուն։ Մարիամը զգաց, որ արցունքները հոսում են, նախքան կհասկանար, որ լացում է։ Արման, ես էլ եմ ինչ-որ բան զգում քո հանդեպ։ Բայց ես վախենում եմ։ Վախենում եմ, որ բավարար չեմ։ Դու անհավանական տղամարդ ես, կայուն կյանք ունես, կիրթ ես, բարի ես։ Իսկ ես ընդամենը մի մաքրուհի եմ, մի երեխայով, մի կույտ խնդիրներով։ Արմանը ամուր բռնեց նրա ձեռքերը։ Դու ընդամենը ոչինչ չես։ Դու արտասովոր ես։ Դու ուժեղ ես, աշխատասեր ես, անհավանական մայր ես։ Դու ամեն օր դիմակայում ես աշխարհին, գլուխդ բարձր պահած։ Ես հիանում եմ քեզնով ավելին, քան դու պատկերացնում ես։ Բառերը կոտրեցին Մարիամի վերջին դիմադրությունը։ Նա թույլ տվեց, որ Արմանը գրկի իրեն, թույլ տվեց զգալ այդ մխիթարությունը, այդ ջերմությունը։ Նրանք այդպես մնացին երկար րոպեներ, ուղղակի գրկախառնված, զգալով միմյանց սրտի բաբախյունը, առանց շտապելու, առանց այդ պահից այն կողմ սպասումների։ Երեխաները վազելով վերադարձան, տեսան նրանց գրկախառնված։ Լիլիթը գոհունակ ժպտաց, կարծես հենց նոր հաստատել էր մի կասկած։ Գագիկը շփոթված, բայց երջանիկ նայեց։ Նրանք սկսում էին հասկանալ, որ մեծահասակների մեջ ինչ-որ յուրահատուկ բան է կատարվում։ Այդ ցերեկը շրջադարձային եղավ նրանց հարաբերություններում։ Այդ օրվանից Արմանն ու Մարիամը դադարեցին ծածնել, թե ուղղակի ընկերներ են։ Սկսեցին իրենց թույլ տալ ավելի մտերմիկ հպումներ, ավելի երկար հայացքներ, ավելի խորը զրույցներ ապագայի մասին։ Դա այլևս միայն երեխաների մասին չէր։ Դա նա իրենց երկուսի մասին էր։ Արմանը սկսեց օգնել Մարիամին գործնական ձեռով։ Առաջարկեց վճարել նրա Գագիկի համար մասնավոր բժշկական ապահովագրություն։ Մարիամը սկզբում հրաժարվեց, բայց նա պնդեց, ասելով, որ կարող է, որ նրանք լավ բժիշկների հասանելիություն ունենան։ Նա ի վերջո զիջեց, ոչ թե նրա համառության պատճառով, այլ որովհետև գիտեր, որ Գագիկին դա պետք է։ Նա սկսեց մի քանի անգամ Գագիկին բերել մանկապարտեզից, երբ Մարիամն ուշ էր աշխատում։ Լիլիթը հիանում էր, երբ իր եղբայրիկը, ինչպես նա արդեն անվանում էր Գագիկին, գալիս էր իրենց տուն։ Նրանք միասին դասերն էին անում, խաղում, ընթրում։
Արմանը նկատում էր, թե ինչպես է Գագիկը ծաղկում այդ ուշադրությունից, այդ ընտանեկան կառուցվածքից, որը նա երբեք չէր ունեցել։ Մարիամն իր հերթին սկսեց օգնել Լիլիթին այնպես, ինչպես Արմանը չէր սպասում։ Նրբորեն սանրում էր աղջկա մազերը, սովորեցնում հյուսեր անել։ Խոսում էր նրա հետ աղջկական բաների, դպրոցի, ընկերուհիների, զգացմունքների մասին։ Լիլիթը բացվում էր Մարիամի հետ այնպես, ինչպես հոր հետ չէր անում։ Բաներ կային, որոնք միայն մայրական կերպարը կարող էր հասկանալ ընդունել։ Երեխաները սկսեցին բարձրաձայնել այն, ինչ բոլորն արդեն գիտեին։ Գագիկն Արմանին անվանում էր Արման քեռի, բայց երբեմն, առանց ուզենալու, ասում էր հայրիկ, հետո արագ ուղղվում, ամաչելով։ Արմանը միշտ ժպտում էր ասում, որ խնդիր չկա, որ նա կարող է իրեն անվանել, ինչպես ուզում է։ Լիլիթը նույնն էր անում Մարիամի հետ, մորաքույր իր սահելով դեպի մայրիկ անուշադրության պահերին։ Փետրվարին, հանդիպումից 2 ամիս անց, տեղի ունեցավ մի բան, որը փոխեց ամեն ինչ։ Արմանին աշխատանքում բարձրացրին պաշտոնը, դարձնելով նախագծերի ղեկավար, զգալի աշխատավարձի բարձրացումով։ Նրա առաջին արձագանքը եղավ զանգել Մարիամին հայտնել նորությունը։ Նա անկեղծորեն ուրախացավ նրա համար, տոնելով, կարծես դա իր հաղթանակը լիներ։ Տոնելու համար նա հատուկ ընթրիք կազմակերպեց։ Ամրագրեց մի էլեգանտ իտալական ռեստորան կենտրոնում, դայակ վարձեց երեխաների հետ իր տանը մնալու համար, հրավիրեց Մարիամին առանձին հանդիպման, իսկական հանդիպման, ինչպես զույգ։ Մարիամը նյարդայնացավ։ Նա այդպիսի ռեստորանի համար հարմար հագուստ չուներ։ Սոնան, նրա հարանուհին ու ընկերուհին, նրան պարզ, բայց էլեգանտ զգեստ տվեց։ Նա զգուշորեն հարդարվեց, դիմահարդարում արեց, մազերն արձակեց փափուկ ալիքներով։ Երբ Արմանը եկավ նրան տանելու, նա անխոս մնաց, տեսնելով նրան։ Դու հիասքանչ տեսք ունես, ասաց նա, ձայնը լի անկեղծությամբ։ Ռեստորանը նրբաճաշակ էր, բայց հյուրընկալ։ Սեղաններին մոմեր, մեղմ ֆոնային երաժշտություն, ուշադիր մատուցողներ։ Մարիամը սկզբում իրեն տեղը չէր գտնում, դիտելով մյուս հաճախորդներին իրենց թանկարժեք հագուստներով նրբաճաշակ զրույցներով։ Բայց Արմանը նրան ստիպեց իրեն հարմարավետ զգալ, բնական զրուցելով, նրան ծիծաղեցնելով, նրան վերաբերվելով որպես աշխարհի ամենակարևոր մարդու։ Ընթրիքի ընթացքում Արմանն անսպասելի առաջարկ արեց։ Մարիամ, ես գիտեմ, որ դու շատ ես աշխատում։ 2 հերթափոխ, ամեն օր։ Եվ ես գիտեմ, որ դու դա անում ես Գագիկի համար, որովհետև ուզում ես նրան ավելի լավ կյանք տալ։ Բայց ինչ կասես քո մասին։ Երբ ես դու ժամանակ ունենում քեզ համար։ Մարիամը տխուր ժպտաց։ Ժամանակ ինձ համար։ Դա իմ կյանքում գոյություն չունի։ Բայց ամեն ինչ լավ է։ Այդպես պետք է լինի։ Իսկ եթե պետք չլիներ այդպես լինել, ասաց նա, զգույշ ձայնով։ Իսկ եթե դու կարողանայիր ավելի քիչ աշխատել, ավելի շատ ժամանակ անցկացնել Գագիկի հետ, ավելի լավ հոգ տանել քո առողջության մասին։ Մարիամը չհասկացավ, թե նա ուր է տանում։ Արման, դա հրաշալի կլիներ, բայց դա իրականություն չէ։ Ես չեմ կարող ուղղակի ավելի քիչ աշխատել։ Հաշիվներն իրենց չեն վճարում։ Արմանը խորը շունչ քաշեց։ Գիտեմ։ Բայց ես կարող եմ օգնել։ Ես ուզում եմ օգնել։ Պաշտոնի բարձրացումով իմ աշխատավարձը զգալիորեն բարձրացավ։ Ես կարող եմ քեզ ամսական գումար տալ, մի բան, որը կլրացնի քո եկամուտը, թույլ կտա թողնել աշխատանքներից մեկը։ Մարիամը քարացավ։ Նայեց նրան, կարծես նա անհեթեթ բան ասած լիներ։ Ոչ։ Ոչ, Արման։ Ես չեմ կարող դա ընդունել։ Ես չեմ կարող ընդունել քո փողը։ Դա ինձ ինչ կդարձներ։ Քո սիրուհին։ Քո հովանավորյալը։ Նրա ձայնը սպասվածից բարձր հնչեց, մի քանի մարդ շրջվեց նայելու։ Արմանը թեքվեց սեղանի վրայով, բռնելով նրա ձեռքերը։ Ես այդպես չեմ տեսնում, վճռականորեն ասաց նա։ Ես դա տեսնում եմ որպես հոգատարություն մեկի նկատմամբ, ում սիրում եմ։ Այո, Մարիամ, ես քեզ սիրում եմ։ Եվ երբ մենք սիրում ենք մեկին, մենք ուզում ենք տեսնել այդ մարդուն լավ, ուզում ենք օգնել, ուզում ենք նրա կյանքն ավելի թեթ դարձնել։ Խնդրում եմ, թույլ տուր ինձ դա անել քեզ համար։ Ես քեզ սիրում եմ, բառերն արձագանքեցին Մարիամի մտքում։ Ոչ ոք երբեք դա իրեն չէր ասել։ Ոչ Գագիկի հայրը, որը շատ բաներ էր խոստացել, բայց անհետացել էր պատասխանատվության առաջին իսկ նշանի դեպքում։ Ոչ իր ընտանիքը, որը լքել էր նրան, երբ ամենաշատն էր կարիքը զգում։
Ոչ ոք երբեք իրեն իսկապես չէր սիրել։ Չգիտեմ, կարող եմ դա ընդունել, ասաց նա, արցունքները սկսելով հոսել։ Չգիտեմ, արժանի՞։ Դու արժանի ես դրան շատ ավելիին։ Եվ պետք չէ հիմա որոշել։ Ուղղակի մտածիր, լավ։ Մտածիր մի փոքր ավելի հեշտ կյանք ունենալու, Գագիկի հետ ավելի շատ ժամանակ անցկացնելու, քո առողջության մասին հոգ տանելու հնարավորության մասին։ Դա ողորմություն չէ, Մարիամ։ Դա սեր է։ Ընթրիքը շարունակվեց մտածկոտ լռության մեջ։ Մարիամը մշակում էր ամեն ինչ, պայքարում հպարտության ու վախի դեմ, բայց նա զգում էր ընդունելու, թույլ տալու, որ վերջապես ինչ-որ մեկն էլ իր մասին հոգ տանի, գրեթե հուսահատ ցանկություն։ Հետդարձի ճանապարհին Արմանը կանգնեցրեց մեքենան մի դիտահարթակում, որտեղից տեսարան էր բացվում դեպի լուսավորված քաղաքը։ Նրանք այնտեղ մնացին, նայելով երանի լույսերին, որոնք թարթում էին գիշերվա մեջ, հարմարավետ լռության մեջ։ Արման, վերջապես ասաց Մարիամը։ Ես էլ եմ քեզ սիրում։ Վախենում եմ խոստովանել, վախենում եմ, որ շատ շուտ է, բայց ես քեզ սիրում եմ։ Դու իմ կյանք մտար, երբ ես ամենաշատն էի կարիք զգում, երբ ես արդեն հրաժարվել էի հավատալուց, որ լավ բաներ կարող են պատահել ինձ հետ։ Արմանը նրան գրկեց։ Նրանք այդպես մնացին երկար րոպեներ, ուղղակի իրար բռնած, զգալով միմյանց ջերմությունը։ Հետո դանդաղ նա բավականաչափ հեռացավ, որպեսզի նայի նրա աչքերին։ Այնտեղ թույլ տվություն տեսավ։ Թեքվեց, համբուրեց նրան։ Դա մեղմ, գրեթե ամաչկոտ համբույր էր սկզբում։ Շուրթերը ճանաչում էին իրար, ուսումնասիրում, բացահայտում։ Բայց շուտով այն խորացավ, կրելով այն ամբողջ զսպված հուզմունքը, որը կուտակվել էր մտերմության այդ շաբաթների ընթացքում։ Երբ վերջապես բաժանվեցին, երկուսն էլ շնչահեղձ էին, աչքերը փայլում էին։ Սա առաջին անգամն էր, որ ես համբուրում եմ մեկին անիից հետո, խոստովանեց Արմանը։ Սա առաջին անգամն էր, որ ինչ-որ մեկն ինձ սիրով է համբուրել, պատասխանեց Մարիամը։ Գագիկի հայրը երբեք ինձ այսպես չի համբուրել։ Երբեք ինձ այսպես չի ստիպել զգալ։ Նրանք տուն վերադարձան երջանկության նյարդայնության խառնուրդով։ Գիտեին, որ այդ համբույրը փոխում է ամեն ինչ, որ այսուհետ հետդարձի ճանապարհ չկա։ Նրանք տրվում էին ավելի մեծ բանի, մի բանի, որը կարող էր բուժել նրանց կամ էլ ավելի վիրավորել։ Հաջորդ շաբաթների ընթացքում հարաբերություններն ամրապնդվեցին։ Արմանն ու Մարիամը պաշտոնապես զույգ դարձան։ Պատմեցին երեխաներին, որոնք արձագանքեցին պայթյունավտանգ ուրախությամբ։ Լիլիթը ցատկեց, գոռաց, գրկեց երկուսին։ Գագիկը ամաչկոտ, բայց երջանիկ էր, նրա աչուկները փայլում էին հույսով։ Մարիամը վերջապես ընդունեց Արմանի օգնությունը։ Թողեց երեկոյան հերթափոխը, պահպանելով միայն առավոտյան աշխատանքը։ Ավելի շատ ազատ ժամանակ ունենալով, նա վերջապես կարողացավ շունչ քաշել։ Սկսեց ամեն օր Գագիկին բերել մանկապարտեզից։ Ավելի մշակված ուտեստներ էր պատրաստում։ Ավելի լավ էր հոգ տանում իր մասին, տարիների մեջ առաջին անգամ գնաց բժշկի, սկսեց մարզվել։ Փոխակերպումը տեսանելի էր։ Մարիամն ավելի թեթ, ավելի ժպտերես դարձավ։ Աչքերի տակից շրջանակները նվազեցին։ Նրա դեմքը վերականգնեց մի փայլ, որը վաղուց կորել էր։ Արմանը խորը գոհունակությամբ էր տեսնում փոփոխությունը։ Իմանալը, որ նա իրական փոփոխություն է բերում նրա կյանքում, նրան նպատակասլացությամբ էր լցնում։ Չորսով սկսեցին ամբողջ հանգստյան օրերը միասին անցկացնել։ Երբեմն գնում էին Արմանի տուն, երբեմն մնում Մարիամի բնակարանում։ Երեխաները հիանալի հարմարվեցին, իրենց պահելով ինչպես հարազատ քույր ու եղբայր։ Խաղալիքներ էին կիսում, երբեմն կռվում, ինչպես քույր ու եղբայրներն են անում, բայց միշտ արագ հաշտվում։ Արմանը սկսեց Գագիկին իր հետ տանել տղամարդկային զբաղմունքների։ Սովորեցնում էր հեծանիվ քշել, այգում գնդակ էր խաղում, սուպերհերոսների ֆիլմեր էր դիտում։ Տեսնում էր, թե ինչպես է տղան ծաղկում այդ հայրական ուշադրությունից։ Գագիկը խելացի էր, հետաքրքրասեր, քնքուշ։ Այնքան մեծ ներուժ ուներ, պարզապես հնարավորության կարիք ուներ։ Մարիամն իր հերթին ընդունեց Լիլիթի համար մայրական կերպարի դերը։ Աղջիկը դրա հուսահատ կարիքն ուներ։ Նրանք խոսում էին կենսաբանական մոր, կարոտի, հիշողությունների մասին։ Մարիամը երբեք չփորձեց փոխարինել Անիին, բայց առաջարկում էր մի բան, որի հրատապ կարիքը Լիլիթն ուներ՝ մայրական գրկախառնություն լացելու համար ծոց, դժվար գիշերներին նրան հանգստացնող մեղմ ձայն։
Մարտին սկզբնական հանդիպումից 3 ամիս անց Արմանը կարևոր որոշում կայացրեց։ Նա Մարիամին լուրջ զրույցի կանչեց մի կիրակի ցերեկ, երբ երեխաները խաղում էին Լիլիթի սենյակում։ Մարիամ, սկսեց նա, բռնելով նրա ձեռքերը։ Այս վերջին ամիսները իմ կյանքի ամենաերջանիկն էին Անին կորցնելուց հետո։ Դու Գագիկը լույս բերեցիք մեր տուն, սեր բերեցիք, կյանք բերեցիք։ Լիլիթն ավելի երջանիկ է, քան երբը։ Իսկ ես ինձ նորից ամբողջական եմ զգում։ Մարիամը ժպտաց, զգալով, թե ինչպես է սիրտը արագանում։ Ես էլ եմ դա զգում։ Դուք ամբողջովին փոխեցիք մեր կյանքը։ Արմանը խորը շունչ քաշեց։ Ուրեմն ես մտածում էի. ինչու ենք մենք շարունակում ապրել առանձին տներում։ Ինչու ենք շարունակում այս գնալ գալը։ Իսկ եթե մենք միասին ապրենք։ 4-ով։ Իսկական ընտանիք։ Մարիամն անխոս մնաց։ Դա այն ամենն էր, ինչ նա ուզում էր լսել, բայց նա սարսափելի էր։ Միասին ապրելը հսկայական քայլ էր։ Դա նշանակում էր իրական պարտավորություն, նշանակում էր լիակատար նվիրում։ Արմանը տեսավ վարանումը։ Գիտեմ, որ մեծ քայլ է։ Բայց ես վստահ եմ։ Վստահ եմ, որ ուզում եմ իմ կյանքի մնացած մասն անցկացնել քեզ հետ։ Ուզում եմ ամեն օր արթնանալ քեզ հետ։ Ուզում եմ մեր երեխաներին միասին մեծացնել։ Ուզում եմ ապագա կառուցել քո կողքին։ Արցունքները հոսեցին Մարիամի դեմքով։ Այո, ասաց նա, ձայնը խեղդվելով։ Այո, ես էլ եմ դա ուզում։ Ես ուզում եմ ապրել քեզ հետ։ Ուզում եմ իսկական ընտանիք լինել։ Նրանք գրկախառնվեցին, լացելով ուրախությունից։ Երեխաները լսեցին զրույցը կիսաբաց դռնից վազելով ներս մտան, ցատկոտելով երջանկությունից։ Բոլորը գրկախառնվեցին այնտեղ 4-ով, կազմելով սիրո հույսի շրջան։ Գլուխ 3 միասին ապրելու որոշումը փոփոխությունների հույզերի հեղեղ բերեց։ Արմանն առաջարկեց նոր տուն փնտրել, մի վայր, որը կլիներ իրենցը, առանց նախկին հիշողությունների, որտեղ բոլորը կարող էին զրոյից սկսել։ Մարիամը համաձայնեց, ոգորված այն տունն ընտրելու կահավորելու հնարավորությամբ, որն իսկապես իրենը կլիներ։ Շաբաթներ շարունակ նրանք տներ էին այցելում Երանի տարբեր թաղամասերում։ Ուզում էին մի բան, որը բավականաչափ ընդարձակ լիներ, որպեսզի երեխաներն իրենց սենյակներն ունենային, բայց նա բակով մի վայր, որտեղ կարող էին դրսում խաղալ։ Արմանի բյուջեն թույլ էր տալիս հարմարավետ տուն ունենալ, նա պնդում էր, որ Մարիամը կարծիք հայտնի բոլոր որոշումներում։ Նրանք կատարյալ վայրը գտան ապրիլին, Արաբկիրի փակ թաղամասերից մեկում։ 3 ննջասենյականոց տուն էր, ընդարձակ հյուրասենյակով, ժամանակակից խոհանոցով, պտղատու ծառերով բակով։ Նույնիսկ փոքր տարածք կար, որը կարելի էր վերածել աշխատասենյակի, որպեսզի Արմանն անհրաժեշտության դեպքում տնից աշխատեր։ Երեխաներն անմիջապես սիրահարվեցին, վազելով սենյակից սենյակ, պլանավորելով, թե որտեղ են դնելու իրենց խաղալիքները։ Տեղափոխությունը նշանակվեց մայիսի սկզբին։ Մարիամը բնակարանից շատ բան չուներ բերելու, միայն հագուստ, մի քանի պարզ կահույք Գագիկի խաղալիքները։ Արմանը պնդեց, որ պահպանեն նրա իրերից մի քանիսը, որպեսզի նա իրեն իսկապես տանը զգա։ Նրանք միասին նոր կահույք գնեցին, զգուշորեն ընտրելով յուրաքանչյուր մանրուք։ Լիլիթն ու Գագիկը զարդարեցին իրենց սենյակները։ Լիլիթն ընտրեց արքայադուստրերի միայղջուրների թեմա, բաց վարդագույն պատերով մանուշակագույն վարագույրներով։ Գագիկն ուզեց սուպերհերոսների սենյակ, Սարդ մարդու կապիտան Ամերիկայի պաստառներով։ Երրորդ սենյակը պատրաստեցին որպես ընդհանուր խաղասենյակ, գրքերով, խաղերով, խաղալիքներով լի դարակներով։ Նոր տան առաջին օրը հուզիչ քաոսային էր։ Արկղերը ցրված էին ամենուր, կահույքը հավաքվում էր, երեխաները վազվզում ուսումնասիրում էին յուրաքանչյուր անկյուն։ Երեկոյան, երբ վերջապես կարողացան նվազագույնը կազմակերպել, բոլորը նստեցին դատարկ հյուրասենյակի հատակին, ուտելով պիցցա ուղիղ տուփից, ծիծաղելով շուրջբոլորի խառնաշփոթի վրա։ Սա կատարյալ է, ասաց Լիլիթը, բերանը լիքը պիցցայով։ Մենք հիմա իսկական ընտանիք ենք։ Գագիկը ոգորված համաձայնեց, գրկելով այն ռոբոտը, որը Արմանը գնել էր այն ճակատագրական օրը խանութում։ Սա լավագույն նվերն է, որ երբեք ստացել եմ։ Ոչ թե ռոբոտը, այլ դուք։ Մեր ընտանիքը։ Մեծահասակները հուզված միմյանց նայեցին։ Նրանք այնտեղ գեղեցիկ բան էին կառուցում, մի բան, որն արժեր այն վախի անորոշության յուրաքանչյուր պահին, որը նրանք հաղթահարել էին հասնելու համար այստեղ։
Միասին ապրելու առաջին օրերը հարմարվողական էին։ Առօրյա հաստատել, առաջադրանքներ բաժանել, միմյանց սովորույթներն ուսումնասիրել։ Մարիամը վաղ էր արթնանում, բոլորի համար նախաճաշ պատրաստելու, նախքան աշխատանքի գնալը։ Արմանը երեխաներին դպրոց էր տանում, ճանապարհին դեպի գրասենյակ։ Ցերեկը Մարիամը բերում էր երկուսին, օգնում դասերի հարցում, պատրաստում ընթրիք։ Դա մի առօրյա էր, որն աշխատում էր, որը կառուցվածք անվտանգություն էր բերում բոլորին։ Բայց ոչ ամեն ինչ էր հարթ։ Եղան լարվածության, հարմարվողականության, փոքր, բայց նշանակալի կոնֆլիկտների պահեր։ Մարիամը երբեմն իրեն օտար էր զգում այդքան գեղեցիկ տանը, վախենալով, որ արժանի չէ։ Արմանը երբեմն չափազանց պաշտպանողական էր Լիլիթի հանդեպ, մոռանալով, որ Մարիամը նույնպես իրավունք ունի նրան դաստիարակելու։ Երեխաները կռվում էին, ինչպես քույր ու եղբայրներն են անում, երբեմն դժվար էր միջնորդել կոնֆլիկտները, առանց թվալու, թե մեկին նախապատվություն են տալիս մյուսի հաշվին։ Առաջին լուրջ վեճը տեղի ունեցավ հունիսին, տեղափոխությունից 2 ամիս անց։ Գագիկն առանց ուզենալու կոտրել էր մի զարդ, որը պատկանում էր Անիին, ջենապակյա բալերինա, որը Լիլիթը գանձի պես էր պահում։ Աղջիկն անմխիթար էր, լացում գոռում էր եղբոր վրա։ Գագիկը փակվեց իր սենյակում, վախից մեղքի զգացումից ճնշված։ Արմանն առանց մտածելու Գագիկին սովորականից ավելի խիստ նախատեց։ Մարիամը պաշտպանեց որդուն, ասելով, որ դա պատահար էր, որ Արմանը չափազանցնում է։ Վիճաբանությունն արագ սրվեց։ Երկու կողմից էլ խիստ խոսքեր ասվեցին։ Արմանը մեղադրեց Մարիամին չափազանց ներողամիտ լինելու մեջ։ Մարիամը մեղադրեց Արմանին բոլոր իրավիճակներում Լիլիթին նախապատվություն տալու մեջ։ Երեխաները լսեցին վեճն իրենց սենյակներից, վախեցած։ Նրանք երբեք չէին տեսել մեծահասակներին այդպես վիճելիս։ Լիլիթն էլ ավելի շատ լացեց, վախենալով, որ ամեն ինչ փլուզվում է։ Գագիկը քարացել էր վախից, մտածելով, որ ամեն ինչ իր մեղքով է, որ իրեն դուրս են անելու, որ կորցնելու է այն ընտանիքը, որն այդքան շատ էր սիրում։ Վեճն ավարտվեց նրանով, որ Արմանը դուրս եկավ զբոսնելու, իսկ Մարիամը փակվեց սենյակում, լացելով։ Երկուսն էլ իրենց սարսափելի էին զգում, ոչ միայն վիճաբանության, այլ երեխաներին վախեցնելու, իրենց անվստահություններին թույլ տալու համար, որ տիրեն իրենց։ Արմանը վերադարձավ 2 ժամ անց։ Գտավ Մարիամին հյուրասենյակում, աչքերը կարմրած լացից։ Նստեց նրա կողքին երկար րոպեներ լուռ։ «Ներիր», վերջապես ասաց նա։ «Ես չափազանցրի»։ Խնդիրը զարդը չէր։ Խնդիրն Անին էր, զգացողությունը, որ ես նորից կորցնում եմ նրան։ Գիտեմ, որ դա անտրամաբանական է, բայց երբեմն դեռ շատ է ցավում։ Մարիամը բռնեց նրա ձեռքը։ Ես էլ պետք է ներողություն խնդրեմ։ Ես պաշտպանվեցի, որովհետև վախենում եմ, որ դու կմտածես, թե ես լավ մայր չեմ Գագիկի համար, որ ես չեմ կարողանում նրան ճիշտ դաստիարակել։ Եվ ես դա պրոյեկտեցի քո վրա։ Նրանք ժամերով խոսեցին, բացելով վախի անվստահության շերտերը։ Արմանը խոսեց այն մեղքի զգացումի մասին, որը դեռ զգում էր Անիի հանդեպ, այն մասին, թե երբեմն ինչպես էր մտածում, որ դավաճանում է նրա հիշատակին, երջանիկ լինելով Մարիամի հետ։ Մարիամը խոսեց այն մշտական վախի մասին, որ բավականաչափ լավը չէ, որ մի օր Արմանը կարթնանա կհասկանա, որ սխալ է գործել, իր հետ մնալով։ Դրանք դժվար, ցավոտ, բայց անհրաժեշտ զրույցներ էին։ Վերջում նրանք ուժգին գրկախառնվեցին, լուռ ուխտ կապելով, լինել ավելի ազնիվ իրենց զգացմունքների հարցում, ավելի լավ շփվել, աշխատել որպես թիմ, այլ ոչ թե որպես հակառակորդներ։ Հետո միասին գնացին երեխաների սենյակներ։ Գտան Լիլիթին ու Գագիկին նրա սենյակում, գրկախառնված մահճակալին, երկուսի աչքերն էլ ուռած լացից։ Մեծահասակների սրտերը կոտրվեցին, տեսնելով այդ տեսարանը։ Նստեցին մահճակալին նրանց հետ, Արմանն առաջինը խոսեց. «Ներեցեք, երեխաներ։ Ներեցեք, որ այդպես վիճեցինք։ Մեծահասակներն էլ են սխալվում, երբեմն էլ բարկանում են։ Բայց կարևորն այն է, որ մենք իրար սիրում ենք, մենք միշտ մի ճանապարհ կգտնենք ամեն ինչ լուծելու»։ Մարիամը լրացրեց, շոյելով Գագիկի մազերը։ Եվ Գագիկ, որդիս, դա քո մեղքը չէր։ Դա պատահար էր։ Ոչ ոք քեզ դուրս չի անի։ Դու այս ընտանիքի մասն ես ընդմիշտ, ինչ էլ որ պատահի։ Լիլիթն ուժգին գրկեց Գագիկին։ Ես քեզ ներում եմ, ախպեր։ Դիտմամբ չէր։ Եվ նույնիսկ եթե լիներ, դու ավելի կարևոր ես, քան ցանկացած զարդ։
Այդ գիշեր բոլորը միասին քնեցին Արմանի Մարիամի երկտեղանոց մահճակալին, կուչ եկած իրար, ինչպես իսկական ընտանիք, մխիթարություն գտնելով միմյանց ջերմության մեջ։ Դա բուժման պահ էր, գիտակցում, որ սխալներ կանեն, բայց սերն ավելի ուժեղ է, քան ցանկացած կոնֆլիկտ։ Այդ դեպքից հետո շփումը զգալիորեն բարելավվեց։ Արմանը սկսեց հոգեբանի մոտ գնալ, ավելի առողջ կերպով աշխատելով Անիի կորստի սկի վրա։ Մարիամը նույնպես սկսեց թերապիա, զբաղվելով իր ինքնագնահատականի լքվածության հարցերով։ Սեանսներն օգնեցին նրանց ավելի լավ հասկանալ իրենց միմյանց։ Հուլիսին Արմանն առաջարկեց մի բան, որի մասին մտածում էր շաբաթներ շարունակ։ Մարիամ, իսկ եթե մենք ամուսնանանք։ Իսկապես։ Ոչ ճնշման տակ, ոչ որովհետև հասարակությունն է սպասում, այլ որովհետև ես եմ ուզում։ Ես ուզում եմ, որ դու լինես իմ կինը, ուզում եմ պաշտոնականացնել մեր ընտանիքը։ Մարիամը զարմացավ։ Նրանք իրար ճանաչում էին ընդամենը 6 ամիս։ Արագ էր, շատ արագ սովորական չափանիշներով։ Բայց նրանց հարաբերություններում ոչինչ սովորական չէր եղել սկզբից ի վեր։ Նրանք մի քանի փուլ էին բաց թողել, գլխովին սուզվել էին, դա աշխատում էր։ Բայց դու վստահ ես, հարցրեց նա, ձայնը դողալով։ 6 ամիսը կարճ ժամանակ է։ Իսկ եթե դու փոխես միտքդ։ Իսկ եթե ես միտքս չեմ փոխի, վճռականորեն ընդհատեց Արմանը։ Գիտեմ, որ արագ է։ Բայց երբ դու գիտես։ Եվ ես գիտեմ, որ ուզում եմ իմ կյանքի մնացած մասն անցկացնել քեզ հետ։ Ուզում եմ, որ Գագիկը օրինականորեն իմ որդին լինի։ Ուզում եմ, որ մենք ընտանիք լինենք նա օրենքի աչքի առաջ։ Մարիամը զգաց, որ արցունքներ են հավաքվում։ Այո, ասաց նա։ Այո, ես ուզում եմ ամուսնանալ քեզ հետ։ Ուզում եմ լինել քո կինը։ Ուզում եմ, որ մենք լիարժեք ընտանիք լինենք։ Նրանք հարսանիքը նշանակեցին սեպտեմբերին, բավականաչափ ժամանակ տալով ամեն ինչ կազմակերպելու համար։ Դա մեծ արարողություն չէր լինելու, միայն մտերիմներ, փոքր սրահում։ Կարորը իմաստն էր, ոչ թե շքեղությունը։ Արմանը նա սկսեց Գագիկի որդեգրման գործընթացը։ Ուզում էր, որ տղան կրի իր ազգանունը, ուզում էր օրինականորեն պատասխանատու լինել նրա համար։ Մարիամը հուզվեց այդ ժեստից, հասկանալով դրա կշիռը։ Արմանը լիովին պարտավորվում էր, կասկածի տեղ չթողնելով։ Երեխաները հիացած էին հարսանիքի նորությունից։ Լիլիթն ասաց, որ ուզում է հարսնաքույր լինել։ Գագիկն ասաց, որ ուզում է մատանիները բերել։ Արմանն ու Մարիամը համաձայնեցին, կատարյալ համարելով, որ երեխաները կարող դերեր ունենան արարողությանը։ Հուլիս-օգոստոս ամիսները նախապատրաստական էին։ Մարիամն ընտրեց պարզ, բայց գեղեցիկ սպիտակ զգեստ, նուրբ ասեղնագործությամբ։ Արմանը նոր կոստյում գնեց։ Երեխաները տոնական հագուստներ ստացան, Լիլիթը բաց վարդագույն զգեստով, իսկ Գագիկը մանրանկարչական կոստյումով, որը նրան փոքրիկ ջենթլմենի տեսք էր տալիս։ Հրավիրեցին միայն մտերիմ մարդկանց։ Արմանի մի քանի գործընկերների, Սոնա Հարանուհուն, որն այդքան շատ էր օգնել Մարիամին, ընտանիքի մի քանի ընկերների։ Արմանի մորն ու եղբորը, որոնք քնքշորեն ընդունել էին Մարիամին ու Գագիկին։ Փոքր խումբ էր, բայց լի սիրով ու աջակցությամբ։ Հարսանիքից մեկ շաբաթ առաջ լարված էր։ Մարիամը նյարդայնանում էր, ստուգելով յուրաքանչյուր մանրուք մի քանի անգամ։ Արմանը փորձում էր նրան հանգստացնել, բայց ինքն էլ անհանգիստ էր։ Դա նյարդայնություն չէր հենց հարսանիքի համար, այլ պահի մեծության, գիտակցության համար, որ նրանք վերջնական բան էին սկսում։ Հարսանիքի նախորդ գիշերը Արմանն ու Մարիամը զրուցում էին տան բակում, աստղերի տակ։ Երեխաներն արդեն քնած էին, նրանք վերջապես խաղաղության պահ ունեին։ Դու որե կասկած ունես, հարցրեց Արմանը, բռնելով նրա ձեռքերը։ Որե, վախ։ Մարիամը մի պահ մտածեց։ Վախենում եմ քեզ հիասթափեցնելուց։ Վախենում եմ չլինել այն կինը, որին դու արժանի ես։ Բայց ես կասկած չունեմ քեզ սիրելու հարցում։ Դա ես բացարձակ վստահությամբ գիտեմ։ Արմանը նրան գրկեց։ Դու երբեք ինձ չես հիասթափեցնի։ Դու հենց այն ես, ինչ ինձ պետք է։ Եվ ես իմ կյանքի մնացած մասը կանցկացնեմ, դա քեզ ապացուցելով։ Նրանք համբուրվեցին այնտեղ աստղերի տակ, կնքելով խոստումներ, որոնք հաջորդ օրը պաշտոնական կդարձնեին։ Դա սիրով, հույսով երախտագիտությամբ լի համբույր էր։ Երախտագիտություն, խաղալիքների խանութում իրար գտնելու համար, երախտագիտություն, բացվելու համարձակության համար։
Երախտագիտություն, իրենց կյանքը միասին վերակառուցելու հնարավորության համար։ Հարսանիքի օրը բացվեց արոտ ու գեղեցիկ։ Արարողությունը պետք է լիներ ցերեկը ժամը 4-ին, տան մոտակա փոքր սրահում։ Մարիամը վաղ արթնացավ, նյարդային, բայց երջանիկ։ Սոնան եկավ օգնելու նրան հարդարվել, սանրելով նրա մազերը էլեգանտ հանգույցով, մի քանի ազատ խոպոպներով, օգնելով մեղմ, բայց գեղեցիկ դիմահարդարման հարցում։ Երբ Մարիամը հագավ զգեստը, Սոնան սկսեց լացել։ Դու գեղեցիկ ես, աղջիկս։ Այնքան գեղեցիկ և այնքան երջանիկ։ Ես միշտ գիտեի, որ քո լավ օրերը կգան։ Գագիկը մտավ սենյակ, բերանը բաց մնաց, տեսնելով մորը։ Մամ, դու արքայադստեր տեսք ունես։ Մարիամը կռացավ, գրկեց որդուն։ Ես երջանիկ եմ, սիրելիս։ Շատ երջանիկ։ Իսկ դու պատրաստ ես իմ մատանիները բերողը լինել։ Գագիկը ցույց տվեց բարձիկը, որի վրա ամրացված էին մատանիները։ Այո։ Ամեն ինչ ճիշտ կանեմ։ Տանը Արմանը հարդարվում էր Լիլիթի օգնությամբ։ Նա պնդում էր, որ օգնի նրան փողկապը կապել, թե լավ չգիտեր, թե ինչպես։ Նա թույլ տվեց, զվարճանալով նրա դեմքի լուրջ կենտրոնացումից։ Հայրիկ, ասաց Լիլիթը, ամբողջովին ծուռ փողկապը ուղղելով։ Դու կարծում ես, որ երկնքի մայրիկը ուրախ է այս ամենի համար։ Հարցը անակնկալի բերեց Արմանին։ Նա կանգ առավ, զգուշորեն մտածեց պատասխանի մասին։ Կարծում եմ, այո, աղջիկս։ Կարծում եմ, քո մայրը ուզում է, որ մենք երջանիկ լինենք։ Իսկ Մարիամը մեզ երջանիկ է դարձնում, այնպես չէ՞։ Այո։ Ես սիրում եմ Մարիամ մորաքրոջը։ Այսինքն Մարիամ մայրիկին։ Կարող եմ նրան մայրիկ անվանել։ Արմանը զգաց, որ սիրտը սեղմվում է։ Իհարկե կարող ես։ Եթե դու ուզում ես, եթե դա քեզ համար անկեղծ է, կարող ես։ Լիլիթը ժպտաց, շարունակեց ուղղել հոր փողկապը, որն ավելի ու ավելի էր ծռվում։ Նա համարձակություն չունեցավ ոչինչ ասելու, թույլ տալով, որ նա ավարտի իր արվեստի գործը։ Նրանք հասան սրահ 3:30։ Վայրը զարդարված էր պարզությամբ լավ ճաշակով։ Սպիտակ ծաղիկներ ամենուր, շարված աթոռներ, առջում փոքրիկ իմպրովիզացված խորան։ Մեղմ երաժշտություն էր հնչում։ Հյուրերը կամաց-կամաց սկսեցին գալ։ Բոլորը ողջունում էին Արմանին գրկախառնություններով, քաջալերական խոսքերով։ Նրա մայրը, տիկին Հեղինեն, հուզված էր, ասելով, որ Անին ուրախ կլիներ տեսնել, թե ինչպես է որդին վերակառուցում իր կյանքը։ Երբ Մարիամը եկավ, բոլորը ոտքի կանգնեցին։ Նա ներս մտավ Գագիկի թանցուկ, որը տանում էր մատանիներով բարձիկը։ Լիլիթը մտավ նրա հետից, ճանապարհին վարդի թերթիկներ շաղ տալով։ Մարիամը դանդաղ քայլում էր, հայացքը հառած Արմանին, որը սպասում էր նրան առջում։ Արմանը զգաց, որ շունչը կտրվում է, երբ տեսավ նրան։ Նա գեղեցիկ էր, շողշողուն, աչքերը փայլում էին երջանկությունից զսպված արցունքներից։ Երբ նա վերջապես հասավ խորանին, նա բռնեց նրա ձեռքերը, շշնջաց միայն նրա համար. Դու կատարյալ ես։ Արարողությունը պարզ էր, բայց հուզիչ։ Արարողակարգավարը խոսեց սիրո երկրորդ հնարավորությունների, այն մասին, թե ինչպես է կյանքը միշտ մի ճանապարհ գտնում զարմացնելու, երբ ամենակիչն ենք սպասում։ Խոսեց այն մասին, թե ինչպես են Արմանն ու Մարիամը գտել իրար փոխադարձ կարիքի պահին միասին գեղեցիկ բան կառուցել։ Եկավ ուխտերի ժամանակը։ Արմանն առաջինն էր, ձայնը խեղդված հուզմունքից։ Մարիամ, ես քեզ խոստանում եմ լինել քո ուղեկիցը բոլոր պահերին։ Լավ դժվար օրերին։ Խոստանում եմ հարգել քեզ, աջակցել քեզ, անվերապահորեն սիրել քեզ։ Խոստանում եմ լինել լավագույն հայրը, որը կարող եմ լինել Գագիկի Լիլիթի համար։ Խոստանում եմ կառուցել սիրով, ծիծաղով, անվտանգությամբ լի տուն մեր ընտանիքի համար։ Խոստանում եմ քեզ ամեն օր հիշեցնել, թե որքան յուրահատուկ ես, թե որքան արժանի ես երջանիկ լինելու։ Մարիամը հազիվ էր կարողանում խոսել արցունքների միջով։ Արման, դու ինձ փրկեցիր, երբ ես կարծում էի, որ փրկություն հնարավոր չէ։ Դու Լիլիթը լույս բերեցիք մեր կյանք, երբ ամեն ինչ մութ էր թվում։ Ես խոստանում եմ սիրել, հարգել քեզ։ Խոստանում եմ լինել լավագույն կինն ու մայրը, որը կարող եմ լինել։ Խոստանում եմ հարգել Անի հիշատակը, երբեք չփորձել ջնջել այն սերը, որը դուք կիսել եք։ Խոստանում եմ կառուցել այս ապագան քո կողքին, քաջությամբ, հավատով, շատ սիրով։ Արարողակարգավարը խնդրեց մատանիները։
Գագիկը բերեց բարձիկը մեծ զգուշությամբ, հպարտ իր կարոր դերով։ Արմանն ու Մարիամը մատանիները դրեցին միմյանց մատներին, ձեռքերը դողալով հուզմունքից։ Ես ձեզ հայտարարում եմ այր կին, ասաց արարողակարգավարը, ժպտալով։ Կարող եք համբուրել հարսնացուին։ Համբույրն ուղեկցվեց բոլոր ներկաների ծափահարություններով արցունքներով։ Երեխաները վազեցին գրկեցին երկուսին, ստեղծելով կատարյալ ընտանեկան շրջան։ Դա մաքուր ուրախության պահ էր, տոնակատարություն ոչ միայն միության, այլ մի ընտանիքի, որը ձևավորվել էր բոլոր հավանականություններին հակառակ։ Հետագա խնջույքը աշխույժ էր, բայց մտերմիկ։ Համեղ ուտելիք, երաժշտություն, զրույցներ ծիծաղ։ Արմանն ու Մարիամը անհարմար պարեցին նորապսակների վալսը, ծիծաղելով իրենց սխալ քայլերի վրա։ Հետո կանչեցին Լիլիթին ու Գագիկին միասին պարելու, չորսով, հավաքական գրկախառնության մեջ պարահրապարակի կենտրոնում։ Այդ գիշեր, երբ վերադարձան տուն արդեն որպես այր կին, քնեցրին երեխաներին նստեցին բակում, դեռ հարսանեկան հագուստներով, ուղղակի վայելելով պահը։ Մենք կարողացանք, ասաց Մարիամը, գլուխը դրած Արմանի ուսին։ Մենք իսկապես կարողացանք։ Կարողացանք, համաձայնեց նա։ Եվ սա միայն սկիզբն է։ Մենք միասին գեղեցիկ կյանք ենք կառուցելու, խոստանում եմ։ Գլուխ 4 հարսանիքին հաջորդող ամիսները նոր հանգստացնող առօրյա բերեցին ընտանիքի համար։ Արմանն ու Մարիամը հստակ դերեր սահմանեցին երեխաների դաստիարակության մեջ, միշտ հարգելով յուրաքանչյուրի անհատականությունը, բայց գործելով որպես միասնություն։ Առավոտները սկսվում էին վաղ ընտանեկան նախաճաշով, նախքան բոլորը կգնային իրենց գործերին։ Երեկոներն ավարտվում էին քնելուց առաջ պատմություններով, գրկախառնություններով, բարի գիշերվա համբույրներով։ Գագիկը տպավորիչ կերպով ծաղկեց։ Այն հուզական ֆինանսական կայունությամբ, որն այժմ ուներ, նրա առաջադիմությունը դպրոցում զգալիորեն բարելավվեց։ Նա միշտ խելացի էր, բայց այժմ ուներ ժամանակ ռեսուրսներ, զարգացնելու իր ներուժը։ Արմանն օգնում էր նրան մաթեմատիկայի դասերի հարցում, Մարիամը՝ հայոց լեզվի։ Նա սկսեց լողի դասերի հաճախել, սեր հայտնաբերեց սպորտի նկատմամբ։ Լիլիթը նույնպես փոխվել էր։ Ավելի վստահ, ավելի երջանիկ, ավելի ամբողջական։ Մարիամին որպես մայրական կերպար ունենալը լրացրեց մի դատարկություն, որի գոյության մասին նա նույնիսկ չգիտեր։ Նրանք խոսում էին ամեն ինչի մասին, դպրոցական խնդիրներից մինչ իրենց վախերն ու երազանքները։ Մարիամը երբեք չփորձեց փոխարինել Անիին, բայց առաջարկում էր նույնքան թանկ բան՝ ներկայություն, քնքշություն, ուշադրություն։ Հոկտեմբերին, հարսանիքից մեկ ամիս անց, Արմանն ավարտեց Գագիկի որդեգրման գործընթացը։ Այն օրը, երբ դատավորը ստորագրեց փաստաթղթերը, ամբողջ ընտանիքը գնաց դատարան։ Երբ դուրս եկան այնտեղից, Գագիկը պաշտոնապես կրում էր Արմանի ազգանունը։ Նա այժմ Գագիկ Սարգսյան էր, այլ ոչ թե ուղղակի Գագիկ։ Տղան ակնածանքով բռնեց փաստաթուղթը, նայելով այնտեղ գրված իր լրիվ անվանը։ Հետո լացեց, ոչ թե տխրությունից, այլ այնքան խորը ուրախությունից, որ բառերով չէր տեղավորվում։ Արմանն ուժգին գրկեց նրան, շնջալով խոստումներ, միշտ այնտեղ լինելու, միշտ նրան խնամելու, միշտ նրան որպես որդի սիրելու։ Հիմա ես իսկական հայր ունեմ, ասաց Գագիկը հեկեկոցների միջով։ Մի հայր, որը չի գնա, որն ինձ իսկապես սիրում է։ Բառերը կոտրեցին ինչ-որ բան բոլորի ներսում։ Մարիամը հեկեկում էր, Լիլիթն ուժգին բռնել էր եղբոր ձեռքը։ Արմանը հազիվ էր կարողանում զսպել իրեն, զգալով այդ պահի ծանրությունն ու գեղեցկությունը։ Տոնելու համար նրանք գնացին թանկարժեք խորովածանոց, մի բան, որը նախկինում անհնար կլիներ Մարիամի համար։ Գագիկն այնքան կերավ, որ այլս չէր կարողանում, փորձելով ամեն ինչ, անդադար ժպտալով։ Լիլիթը նրա կողքին էր, բացատրելով մսի տարբեր տեսակները, իրեն պահելով որպես պաշտպանող ավագ քույր, որը դարձել էր։ Այդ գիշեր, տանը, Գագիկն անսովոր բան խնդրեց։ Նա ուզում էր փոխել այն լուսանկարը, որն ուներ իր գիշերանոթի վրա։ Դա իր Մարիամի լուսանկարն էր, արված իր 3-ամյակի օրը։ Նա ուզում էր այն փոխարինել ամբողջ ընտանիքի լուսանկարով, արված հարսանիքի օրը, որտեղ բոլորը միասին էին, ժպտում էին, ամբողջական էին։ Մարիամի սիրտը սեղմվեց, տեսնելով, թե ինչպես է որդին պահում այդ հին լուսանկարը։ Դա նրանց կյանքի մի կտորն էր Արմանից ու Լիլիթից առաջ, տառապանքի, բայց նա պայքարի ու գոյատման մի կտոր։ Բայց նա հասկացավ Գագիկի ժեստի իմաստը։ Նա չէր ջնջում անցյալը, նա տոնում էր ներկան ապագան։ Որդիս, ասաց նա, ծնկի իջնելով նրա դիմաց։
Դու պարտավոր չես պահել այս լուսանկարը, եթե չես ուզում։ Բայց ուզում եմ, որ իմանաս, որ այդ դժվար ժամանակները նույնպես կարևոր էին։ Դրանք մեզ դարձրին այն, ինչ մենք այսօր ենք։ Դրանք մեզ սովորեցրին գնահատել այն, ինչ հիմա ունենք։ Գագիկը գրկեց մորը։ Գիտեմ, մամ։ Բայց հիմա ես երջանիկ եմ։ Շատ երջանիկ։ Եվ ուզում եմ դա հիշել ամեն օր, երբ արթնանամ։ Նոյեմբերը մասնագիտական փոփոխություններ բերեց Արմանի համար։ Նա առաջարկ ստացավ ղեկավարելու մի մեծ նախագիծ Գյումրիում, Երանից մոտ 100 կիլոմետր հեռավորության վրա։ Դա 3 ամսվա աշխատանք էր լինելու, շաբաթվա ընթացքում քաղաքում մնալու միայն հանգստյան օրերին վերադառնալու անհրաժեշտությամբ։ Որոշումը հեշտ չէր։ Արմանը չէր ուզում հեռու մնալ ընտանիքից, հատկապես հիմա, երբ ամեն ինչ այդքան լավ էր։ Բայց դա մասնագիտական աճի զգալի հնարավորություն էր, վերջում առատաձեռն պարգավճարով։ Լրացուցիչ գումարը կարող էր ավելի մեծ անվտանգություն ապահովել ընտանիքի համար, գուցե նույնիսկ թույլ տար, որ Մարիամը լիովին դադարեր աշխատել, եթե ցանկանար։ Նա խոսեց Մարիամի հետ առաջարկի մասին։ Նա հասկանում էր մասնագիտական կարողությունը, բայց նա վախեր ուներ։ Դա առաջին անգամն էր, որ նրանք բաժանվելու էին ծանոթությունից ի վեր։ Իսկ եթե ամեն ինչ փոխվեր։ Իսկ եթե հեռավորությունը խնդիրներ ստեղծեր։ Արմանն ամուր բռնեց նրա ձեռքերը։ Ոչինչ չի փոխի այն, ինչ ես զգում եմ քո հանդեպ։ 3 ամիսն արագ կանցնի։ Եվ ես կգամ ամեն հանգստյան օր, անպայման։ Մենք ամեն օր կխոսենք հեռախոսով, տեսազանգով։ Ամեն ինչ լավ կլինի։ Մարիամը համաձայնեց, փորձելով հեռու քշել վախերը։ Գիտեր, որ պետք է վստահի, որ չի կարող թույլ տալ, որ իր անվստահությունները խափանեն Արմանի հնարավորությունները։ Նա այնքան բան էր տվել իրեն Գագիկին, արդար էր, որ ինքն էլ աջակցեր նրան իր մասնագիտական նկրտումներում։ Արմանը մեկնեց Գյումրի նոյեմբերի առաջին երկուշաբթի օրը։ Հրաժեշտը դժվար էր։ Լիլիթը լացեց, կառչաց հորից։ Գագիկը լուռ էր, փորձելով ուժեղ լինել, բայց ակնհայտորեն տխուր։ Մարիամը զսպեց իրեն մինչ նրա գնալը, հետո թույլ տվեց, որ արցունքները հոսեն։ Առաջին օրերը տարօրինակ էին։ Տունը դատարկ էր թվում առանց Արմանի, նույնիսկ Մարիամի երեխաների հետ։ Գիշերներն ամենավատն էին։ Մարիամը պառկում էր մեծ մահճակալին, զգում նրա ջերմության պակասը կողքին, նրա մեղմ շնչառությունը քնած ժամանակ, առավոտյան գրկախառնությունները արթնանալուց առաջ։ Արմանը զանգում էր ամեն գիշեր, խոսելով յուրաքանչյուրի հետ առանձին։ Հարցնում էր երեխաների օրվա, դասերի, խաղերի մասին։ Խոսում էր Մարիամի հետ ամեն ինչի ոչնչի մասին, ուղղակի նրա ձայնը լսելու, կապը կենդանի պահելու համար։ Հանգստյան օրերին տեսազանգեր էին անում, նա ցույց էր տալիս, թե որտեղ է աշխատում, այն հյուրանոցը, որտեղ մնում էր։ Շաբաթներն անցնում էին։ Մարիամը մի ուժ հայտնաբերեց, որի մասին չգիտեր։ Նա միայնակ կառավարում էր տունը, խնամում երեխաներին, ամեն ինչ աշխատեցնում։ Հայտնաբերեց, որ ունակ է, որ կարող է վստահել իրեն։ Դա ամրապնդեց նրա ինքնագնահատականն այնպես, ինչպես նա չէր սպասում։ Երեխաները նույնպես հարմարվեցին։ Սովորեցին էլ ավելի գնահատել հանգստյան օրերը, երբ հայրը վերադառնում էր։ Հատուկ զբաղմունքներ էին պլանավորում, ուզում էին վայելել նրա հետ յուրաքանչյուր վայրկյան։ Արմանը գալիս էր ուրբաթ երեկոյան հոգնած, բայց երջանիկ, ամբողջ շաբաթ-կիրակի օրերն անցկացնում էր բացառապես ընտանիքին նվիրված։ Նոյեմբերի կեսերին տեղի ունեցավ մի բան, որը փորձության ենթարկեց նոր ընտանիքի ուժը։ Լիլիթը սկսեց կրկնվող մղձավանջներ տեսնել։ Արթնանում էր գիշերվա կեսին գոռալով, կանչելով իր մայր Անիին։ Մարիամը վազում էր նրան հանգստացնելու, բայց աղջիկը երբեմն մերժում էր նրան, հեկեկոցների միջով ասելով, որ ուզում է իր իսկական մորը, կենսաբանական մորը։ Բառերը ցավեցնում էին Մարիամին, նույնիսկ իմանալով, որ Լիլիթն իր նորմալ վիճակում չէր, երբ դա ասում էր։ Նա փորձում էր դա անձնական չընդունել, փորձում էր հասկանալ, որ աղջիկը բարդ հույզեր է մշակում։ Բայց դժվար էր չզգալ, որ ձախողվում է, որ բավականաչափ լավը չէ։ Նա խուճապահար զանգեց Արմանին մի հատկապես դժվար գիշերից հետո։ Նա լսեց ամեն ինչ, նրա սեփական ձայնը լի անհանգստությամբ, մեղքի զգացումով, որ այնտեղ չէ։ Նա առաջարկեց Լիլիթին տանել մանկական հոգեբանի մոտ, մեկի, ով մասնագիտացած է սկի մեջ։ Մարիամը համաձայնեց, հաջորդ շաբաթվա համար հանդիպում նշանակելով։ Հոգեբանը, բժշկուհի Աննա Պողոսյանը, օրհնություն էր։
Նա մի քանի սեանսների ընթացքում խոսեց Լիլիթի հետ, օգնելով նրան մշակել մոր կորուստը իր կյանքի փոփոխությունները։ Բացատրեց, որ նորմալ է մեղքի զգացում ունենալ երջանիկ լինելու համար, երբ մեկը, ում սիրում ենք, այլս այստեղ չէ։ Օգնեց Լիլիթին հասկանալ, որ Մարիամին սիրելը չի նշանակում մոռանալ Անիին, որ նրա սիրտը բավականաչափ մեծ է երկու սերերի համար։ Սեանսները ներառում էին նա զրույցներ ամբողջ ընտանիքի հետ։ Բժշկուհի Աննան օգնեց Մարիամին անձնական չընդունել Լիլիթի մերժումները, բացատրելով, որ դրանք ցավի դրսևորումներ են, ոչ թե ճշմարտություն։ Օգնեց Արմանին ավելի լավ հավասարակշռել Անիի հիշատակը Մարիամի ներկա իրականության հետ։ Օգնեց Գագիկին արտահայտել լքվածության իր սեփական վախերը։ Կամաց-կամաց Լիլիթը լավացավ։ Մղձավանջները նվազեցին հաճախականությամբ, ինտենսիվությամբ։ Նա սկսեց ավելի շատ բացվել Մարիամի հետ իր Անիի հիշողությունների մասին, Մարիամը սովորեց հարգել դրանք, դրանցով սպառնացած զգալու փոխարեն։ Նրանք Լիլիթի սենյակում Անիի լուսանկարներով փոքրիկ խորան ստեղծեցին, մի տարածք, որտեղ նա կարող էր կապվել մոր հիշողությունների հետ, երբ կարիքը զգար։ Մի օր, մի հատկապես լավ սեանսից հետո, Լիլիթը գրկեց Մարիամին ասաց մի բան, որը փոխեց ամեն ինչ։ Ես քեզ սիրում եմ, Մարիամ մայրիկ։ Դու Անի մայրիկը չես, բայց դու իմ մայրիկն ես նա։ Եվ ամեն ինչ լավ է երկու մայրիկ ունենալ, մեկը երկնքում, մեկն այստեղ, ինձ հետ։ Մարիամն ուժգին գրկեց աղջկան, լացելով հուզմունքից թեթացումից։ Դա այն ընդունումն էր, որը նա այդքան շատ էր պետք լսել, հաստատումը, որ նա իրական կարևոր տեղ ունի այդ երեխայի կյանքում։ Դեկտեմբերը բերեց Արմանի Գյումրիի նախագծի ավարտը։ Նա վերջնականապես տուն վերադարձավ ամսվա առաջին շաբաթվա ընթացքում, դիմավորվելով ամուր գրկախառնություններով ուրախության արդյունքներով։ Ընտանիքն այժմ ավելի ուժեղ էր, փորձված հեռավորությամբ հուզական մարտահրավերներով, բայց ամուր իրենց միմյանց հանդեպ պարտավորության մեջ։ Ամանորը մոտենում էր, դա կլիներ առաջինը որպես պաշտոնապես ամուսնացած ամբողջական ընտանիք։ Արմանն ու Մարիամը որոշեցին ինչ-որ յուրահատուկ բան անել։ Նրանք տոնը կանցկացնեին Սանա լճի ափին գտնվող հանգստյան տանը։ Դա կլիներ առաջին ընտանեկան ճամփորդությունը, միասին նոր հիշողություններ ստեղծելու հնարավորություն։ Ճամփորդությունը կախարդական էր։ Երեխաները խաղում էին ափին, լողում լճում, մշակված ավազե ամրոցներ կառուցում։ Արմանն ու Մարիամը մայրամուտին ձեռք ձեռքի տված քայլում էին ափով, դիտելով, թե ինչպես է մայրամուտը երկինքը ներկում նարնջագույն վարդագույն երանգներով։ Երեկոյան նրանք միասին ընթրում էին հանգստյան տանը, զրուցում ծիծաղում, զգալով այդ կատարյալ պահի խաղաղությունը։ Ամանորի նախօրեին նրանք նստեցին հանգստյան տան պատշգամբում, երբ երեխաները քնած էին։ Լճի զեփյուրը հաճելի զովություն էր բերում, աստղերը վառ փայլում էին մութ երկնքում։ Հիշում ես մեկ տարի առաջ, ասաց Մարիամը, նայելով աստղերին։ Մենք նույնիսկ իրար չէինք ճանաչում։ Ես հուսահատ էի, մենակ, առանց հեռանկարի, որ ամեն ինչ կարող է լավանալ։ Իսկ ես խրված էի ցավի մեջ, լրացրեց Արմանը։ Մտածում էի, որ այլս երբեք երջանիկ չեմ լինի, որ կյանքն ավարտվել է, երբ Անին հեռացավ։ Մարիամը շրջվեց նրան նայելու։ Կարծում ես, ճակատագիր էր։ Թե ուղղակի բախտ։ Արմանը մի պահ մտածեց։ Կարծում եմ, երկուսի համադրությունն էր։ Բայց նա ընտրություն էր։ Մենք ընտրեցինք բացվել, ընտրեցինք վստահել, ընտրեցինք սա միասին կառուցել։ Ճակատագիրը մեզ նույն տեղում դրեց, բայց մենք էինք, որ որոշեցինք, թե ինչ անել դրա հետ։ Նրանք մի որոշ ժամանակ լուռ մնացին, ուղղակի վայելելով միմյանց ներկայությունը։ Հետո Արմանն ասաց մի բան, որի մասին մտածում էր շաբաթներ շարունակ։ Մարիամ, ես ուզում եմ, որ մենք մեկ երեխա ունենանք։ Մեր երեխան, որը մի փոքր ինձնից, մի փոքր քեզնից կրի։ Ինչ ես կարծում։ Մարիամը զարմացավ։ Նա դրա մասին չէր մտածել, այնքան կենտրոնացած էր Լիլիթի Գագիկի խնամքի վրա, որ մեկ այլ երեխա ունենալու հնարավորությունը նույնիսկ մտքով չէր անցել։ Բայց լսելով Արմանի ասածը, նա ուրախության ալիք զգաց։ Այո, դա կատարյալ կլիներ։ Դա կլիներ իրենց ընտանիքի վերջնական համախմբումը, իրենց սիրո խորհրդանիշը։ Ես շատ կուզենայի, ասաց նա, ժպտալով։ Շատ կուզենայի քեզ հետ երեխա ունենալ։ Նրանք համբուրվեցին այնտեղ, աստղերի տակ, կնքելով մեկ խոստում, մեկ ընդհանուր երազանք։ Ամանորի օրը գեղեցիկ բացվեց։ Նրանք լճի ափին պարզ, բայց նշանակալի նվերներ փոխանակեցին։
Արմանը Մարիամին նվիրեց նուրբ վզնոց, սրտի տեսքով կախազարդով։ Մարիամը նրան նվիրեց մի ժամացույց, որի համար ամիսներ շարունակ գումար էր խնայել։ Երեխաներին խաղալիքներ, որոնք գիտեին, որ նրանց դուր կգան։ Բայց ամենահատուկ նվերը Լիլիթից էր։ Նա, Մարիամի օգնությամբ, առանց Արմանի իմանալու, ընտանեկան լուսանկարների ալբոմ էր պատրաստել։ Այնտեղ լուսանկարներ կային այն առաջին օրվանից խանութում, անցյալ տարվա ամանորից, նոր տուն տեղափոխվելուց, հարսանիքից տարվա ընթացքում բոլոր յուրահատուկ պահերից։ Վերջին էջում նա իր դեռ մի փոքր ծուռ մանկական ձեռագրով գրել էր. «Սա իմ ընտանիքն է։ Հայրիկ Արմանը, մայրիկ Մարիամը, ես իմ եղբայր Գագիկը։ Ես բոլորիդ շատ եմ սիրում։ Շնորհակալ եմ, որ ինձ նորից երջանիկ դարձրիք։ Շնորհակալ եմ, որ Գագիկին ու Մարիամ մայրիկին բերեցիք մեր կյանք։ Անի մայրիկն է ձեզ ուղարկել մեզ մոտ, ես գիտեմ։ Եվ ես գիտեմ, որ նա ուրախ է այնտեղ երկնքում, տեսնելով, որ մենք իսկական ընտանիք ենք»։ Արմանը չկարողացավ զսպել արցունքները, կարդալով դա։ Մարիամը լացում էր, գրկած Լիլիթին։ Գագիկը գրկում էր բոլորին, փորձելով հսկայական խմբակային գրկախառնություն ստեղծել։ Այնտեղ սանի ափին, ամանորյա այդ առավոտ, ամառային տաք արի տակ, նրանք կոտրված կտորներից ձավորված, բայց այժմ ավելի ուժեղ, քան երբե, ընտանիքի կատարյալ պատկերն էին։ Նրանք վերադարձան Երան նոր տարուց հետո, թարմացած երջանիկ։ Հունվարը բերեց այն նորությունը, որին սպասում էին։ Մարիամը հղի էր։ Նրանք միասին իմացան, սենյակի մտերմության մեջ, նայելով երկու գծով թեստին։ Գրկախառնվեցին, լացելով մաքուր, բացարձակ ուրախությունից։ Հաջորդ օրը պատմեցին երեխաներին։ Լիլիթը գոռաց ուրախությունից, արդեն պլանավորելով այն ամենը, ինչ կաներ իր եղբայրիկի կամ քույրիկի համար։ Գագիկն ավելի լուռ էր, մշակում էր տեղեկությունը, բայց հետո ժպտաց գրկեց մորը, ասելով, որ կլինի աշխարհի լավագույն ավագ եղբայրը։ Հաջորդ ամիսները նախապատրաստական սպասումի էին։ Մարիամը դադարեց աշխատել, կենտրոնանալով իր հղիության խնամքի վրա։ Արմանն էլ ավելի ուշադիր քնքուշ էր։ Երեխաներն օգնում էին զարդարել երեխայի սենյակը, ընտրելով գույներ կահույք, քննարկելով անուններ։ Հղիությունը հանգիստ անցավ։ Մարիամն անում էր բոլոր հետազոտությունները, հոգ տանում առողջության մասին, հանգստանում, երբ պետք էր։ Իմացան, որ աղջիկ է լինելու։ Որոշեցին նրան անվանել Հեղինե, ի պատիվ Արմանի մոր, որն այդքան շատ էր աջակցել նրանց։ Օգոստոսին, խանութում այն ճակատագրական հանդիպումից գրեթե 2 տարի անց, ծնվեց Հեղինեն։ Նա փոքրիկ էր, կատարյալ, մուգ մազերի փնջով աչքերով, որոնք խոստանում էին լինել կանաչ, ինչպես մորինը։ Արմանը լացեց, առաջին անգամ նրան գրկելով, զգալով մի հուզմունք, որը չէր զգացել Լիլիթի ծնունդից ի վեր։ Մարիամը հոգնած էր, բայց շողշողուն։ Նայում էր իր գրկի երեխային, չէր կարողանում հավատալ այն ամենին, ինչ տեղի էր ունեցել վերջին 2 տարիների ընթացքում։ Գոյատելու համար պայքարող միայնակ մորից նա դարձել էր սիրված կին, 3 երեխաների մայր, գեղեցիկ տան տիրուհի, իրական ամուր ընտանիքի մաս։ Լիլիթն ու Գագիկը այցելեցին քրոջը հիվանդանոցում։ Լիլիթը նրան մեծ զգուշությամբ բռնեց, հիացած այդ փոքրիկ էակով։ Խոստացավ սովորեցնել այն ամենը, ինչ գիտեր իր փոքր քրոջը, միշտ պաշտպանել նրան։ Գագիկը ակնածանքով դիպավ նրան, զարմացած, թե որքան փոքրիկ է նա։ Խոստացավ միշտ ներկա քնքուշ եղբայր լինել։ Արմանը դիտում էր տեսարանը, սիրտը լցված։ Ահա իր ընտանիքը։ Մի ընտանիք, որը ձավորվել էր ամենաանհավանական ձով, բայց որն իրական էր, ուժեղ, սիրով լի։ Անին միշտ տեղ կունենար իր սրտում Լիլիթի կյանքում, բայց այժմ նա գտել էր նոր սեր, երջանիկ լինելու նոր հնարավորություն։ Երբ հիվանդանոցից տուն վերադարձան, առօրյան նորից փոխվեց։ Այժմ երեխա կար, բոլոր այն պահանջներով, որոնք բերում է նորածինը։ Անքուն գիշերներ, անվերջ տակտիրներ, չդադարող լաց։ Բայց նա ծիծաղ կար, գրկախառնություններ, երեխայի քաղցր բույր, անատամ ժպիտ, որը հայտնվեց մի քանի ամիս անց։ Լիլիթն ու Գագիկն օգնում էին, ինչպես կարող էին։ Տակտիրներ էին բերում, քրոջը ծիծաղեցնում, նրա համար երգում, որ քնի։ Դա կատարյալ ներդաշնակությամբ աշխատող ընտանիք էր, յուրաքանչյուրը նպաստում էր, ինչով կարող էր, յուրաքանչյուրը հոգ տանում մյուսի մասին։ Այդ տարվա դեկտեմբերին, սկզբնական հանդիպումից 3 տարի անց, ընտանիքը հավաքվել էր ամանորի համար զարդարված հյուրասենյակում։ Հեղինեն, այժմ 4 ամսական, Մարիամի գրկում էր։
Լիլիթն ու Գագիկը խաղում էին իրենց խաղալիքներով, արդեն շատ ավելի մեծ հասուն։ Արմանը խոհանոցում սեղանն էր պատրաստում, ամանորյա երգեր երգելով։ Մարիամը շուրջը նայեց այնքան խորը երախտագիտություն զգաց, որ կրծքում ցավում էր ինտենսիվությունից։ Այս ամենը երազ էր թվում։ 3 տարի առաջ նա խաղալիքների խանութում էր, առանց գումարի, որդու համար որևէ բան գնելու, առանց հույսի, որ կյանքը կարող է լավանալ։ Իսկ հիմա նա այստեղ էր, մի գեղեցիկ տանը, մի ամուսնու հետ, որը սիրում էր իրեն, 3 առողջ երջանիկ երեխաների հետ, անվտանգության խաղաղության մեջ։ Արմանը հայտնվեց խոհանոցից, նստեց նրա կողքին։ Վերցրեց հեղինեին գիրկը, զվարճալի դեմքեր ընդունելով, որոնք ստիպում էին նրան ուրախության ճիչեր արձակել։ Նայեց Մարիամին, տեսավ արցունքներ նրա աչքերում։ «Ինչու ես լացում?» անհանգիստ հարցրեց նա։ Երջանկությունից, պատասխանեց նա։ «Ես լացում եմ, որովհետև երջանիկ եմ։ Շատ երջանիկ։ Ավելի երջանիկ, քան կարծում էի, թե հնարավոր է»։ Արմանը նրան գրկեց մի ձեռքով, քանի որ մյուսով բռնել էր երեխային։ «Ես էլ։ Դու ինձ իմ կյանքը վերադարձրիր։ Ինձ պատճառ տվեցիր ամեն օր ժպիտով արթնանալու։ Ինձ իսկական ընտանիք տվեցիր»։ Լիլիթն ու Գագիկը միացան գրկախառնությանը, ստեղծելով այն ընտանեկան շրջանը, որը դարձել էր իրենց այցեքարտը։ Այնտեղ, գրկախառնված, նրանք կենդանի ապացույցն էին, որ հրաշքներ գոյություն ունեն։ Ոչ թե լույսերի հրեշտակների մեծ հրաշքները, այլ նուրբ հրաշքները, քողարկված պատահական հանդիպումների, անսպասելի բարության, նորից բացվելու համարձակության տեսքով։ Այդ գիշեր, ընթրիքի ժամանակ, նրանք կենաց խմեցին։ Արմանը բարձրացրեց իր հյութի բաժակը, քանի որ Մարիամը դեռ կրծքով էր կերակրում, ալկոհոլ չէր խմում, ճար արտասանեց։ «Ես ուզում էի շնորհակալություն հայտնել այն ամենի համար, ինչ տեղի է ունեցել վերջին 3 տարիների ընթացքում։ Շնորհակալություն հայտնել Մարիամին, այն առաջին ամանորին իմ հրավերն ընդունելու, ինձ վստահելու, ինձ սիրո մեջ երկրորդ հնարավորություն տալու համար։ Շնորհակալություն հայտնել Գագիկին, մեր տուն ուրախություն նոր կյանք բերելու համար։ Շնորհակալություն հայտնել Լիլիթին, այդքան մեծ, այդքան առատաձեռն սիրտ ունենալու, այն օրը Գագիկի համար այդ խաղալիքը գնելն առաջարկելու համար։ Եթե դու չլինեիր, աղջիկս, այս ամենից ոչինչ տեղի չէր ունենա։ Եվ շնորհակալություն հայտնել Հեղինեին, մեր ընտանիքն այնպես լրացնելու համար, որ մենք նույնիսկ չգիտեինք, որ այն թերի է։ Բոլորը զարկեցին իրենց բաժակները, երեխաներն իրենց հյութի բաժակներով, կենաց խմելով ընտանիքի, սիրո, կյանքի համար։ Դա կատարյալ, բյուրեղյա պահ էր, այնպիսին, որը հիշողության մեջ ընդմիշտ է մնում։ Ավելի ուշ, երբ երեխաներն արդեն քնած էին, Հեղինեն զույգի սենյակի օրորոցում էր, Արմանն ու Մարիամը նստեցին հյուրասենյակի բազմոցին, ուղղակի վայելելով լռությունն ու միմյանց ներկայությունը։ «Դու որևէ բանի համար զղջում ես?» հանկարծ հարցրեց Արմանը։ Մարիամը մի պահ մտածեց։ «Զղջում եմ, որ սկզբում այդքան երկար տեց քո օգնությունն ընդունելը։ Զղջում եմ, որ նախկինում ավելի շատ չեմ վստահել ինքս ինձ։ Բայց ես ոչ մի բանի համար չեմ զղջում, ինչ տեղի է ունեցել մեր ծանոթությունից ի վեր։ Իսկ դու?» «Ես զղջում եմ, որ այդքան երկար տեց Անին բաց թողնելը։ Ոչ թե նրան մոռանալու իմաստով, այլ ինձ նորից երջանիկ լինել թույլ տալու իմաստով։ Բայց դրանից բացի, ոչ։ Յուրաքանչյուր պահ անհրաժեշտ էր, որպեսզի մենք հասնենք այստեղ»։ Նրանք լուռ մնացին, խորելով ճանապարհի մասին։ Այն երկար էր, երբեմն դժվար, լի մարտահրավերներով, վախերով։ Բայց այն արժեր յուրաքանչյուր արցունքի, անորոշության յուրաքանչյուր պահի։ Որովհետև այն նրանց բերել էր այստեղ, այս գեղեցիկ ընտանիքին, այս խորը իսկական սիրուն։ «Կարծում ես, Լիլիթը ճիշտ էր?» հարցրեց Մարիամը։ «Կարծում ես, Անին է մեզ ուղարկել ձեզ մոտ»։ Արմանը ժպտաց։ «Ինձ դուր է գալիս այդպես մտածել։ Ինձ դուր է գալիս հավատալ, որ նա խաղաղ է, որ նա տեսավ, որ Լիլիթին մայր է պետք, իսկ ինձ ուղեկից։ Ինձ դուր է գալիս մտածել, որ նա մեզ ուղղորդել է դեպի այն խանութը, այն կոնկրետ օրը, այն ճշգրիտ պահին։ Բայց նույնիսկ եթե այդպես չի եղել, նույնիսկ եթե դա ուղղակի պատահականություն էր, արդյունքը նույնն է։ Մենք իրար գտանք։ Մենք իրար ընտրեցինք։ Մենք սա կառուցեցինք։ Եվ դա է, որ կարող է, լրացրեց Մարիամը։ Ոչ թե ինչպես սկսվեց, այլ թե ինչպես շարունակվեց։ Ինչպես մենք պայքարեցինք դրա համար։ Ինչպես մենք ամեն օր ընտրեցինք կառուցել այս ընտանիքը։ Նրանք համբուրվեցին այնտեղ, մեղմ համբույր, լի սիրով վաղվա օրվա խոստումներով։
Երբ բաժանվեցին, Արմանը Մարիամին գրկեց, նրանք այդպես մնացին, ուղղակի իրար բռնած, լսելով միմյանց շնչառությունը, զգալով սրտի բաբախյունը ներդաշնակության մեջ։ Դրսում Երան քաղաքը շարունակում էր իր տենթագին կյանքը, անտարբեր իր միլիոնավոր բնակիչների անձնական դրամաների նկատմամբ։ Բայց այնտեղ, Արաբկիրի այդ տանը, մի ընտանիք կար, որը խաղաղություն էր գտել։ Սեր կար, որը ծաղկել էր մոխիրներից։ Երեխաներ կային, որոնք ներկա հոգատար ծնողներ էին ձեռք բերել։ Մեծահասակներ կային, որոնք սովորել էին նորից սիրել, նորից վստահել, նորից հավատալ։ Եվ ամեն ինչ սկսվել էր մի պարզ դեկտեմբերյան ցերեկ, մի լեփ-լեցուն խաղալիքների խանութում, երբ առատաձեռն սրտով մի աղջիկ որոշեց, որ մեկ այլ տղա նույնպես արժանի է երջանիկ լինելու։ Այդ փոքրիկ ժեստը, այդ մանկական բարությունը վերածվել էր շատ ավելի մեծ բանի։ Վերածվել էր ընտանիքի։ Վերածվել էր սիրո։ Վերածվել է ժամանակակից հրաշքի, այնպիսի հրաշքի, որը տեղի է ունենում ամեն օր, բայց որը քիչ մարդիկ են կանգ առնում ճանաչելու։ Ամենագեղեցիկ ընտանիքները ծնվում են ոչ թե արյունից, այլ ընտրված սիրուց։ Այն սիրուց, որը մշակվում է օրեցօր քնքշության փոքրիկ ժեստերով, դժվար պահերին համբերությամբ, անհրաժեշտության դեպքում ներողամտությամբ, մշտական ներկայությամբ։ Հենց այս ընտանիքներն են ցույց տալիս մարդկային սիրո իսկական ուժը վերանորոգվելու, խորը վերքերը բուժելու, կոտրված կտորներից գեղեցիկ բան կառուցելու մեր ունակությունը։ Արման Սարգսյան, Մարիամ Սարգսյան, Լիլիթ Սարգսյան, Գագիկ Սարգսյան, Հեղինե Սարգսյան։ 5 մարդ, որոնց ճակատագիրը միավորեց անհավանական, բայց կատարյալ ձով։ 5 մարդ, որոնք իրար ընտրեցին, իրար սիրեցին, իսկական տուն կառուցեցին։ 5 մարդ, որոնք ապացուցեցին, որ երկրորդ հնարավորություններ գոյություն ունեն, որ սերը միշտ ճանապարհ է գտնում, որ հրաշքներ տեղի են ունենում նրանց համար, ովքեր պատրաստ են բացել իրենց սիրտը հավատալ։ Եվ ամանորի այդ գիշերը, սկզբնական հանդիպումից 3 տարի անց, մինչ ընտանիքը հանգիստ քնած էր իրենց սենյակներում, դրսի քաղաքը փայլում էր իր ամանորյա լույսերով։ Ինչ որտեղ այլ ընտանիքներ էին ձավորվում, այլ սրտեր էին բացվում, այլ հրաշքներ էին տեղի ունենում։ Որովհետև սա է կյանքի գեղեցկությունը։ Այն միշտ մի ճանապարհ է գտնում զարմացնելու, բուժելու, հույս բերելու նույնիսկ ամենամութ պահերին։ Եվ այսպես ավարտվում է Արմանի Մարիամի, Լիլիթի Գագիկի պատմությունը, մի ընտանիքի, որը ծնվեց ամենաանհավանական հանդիպումից, բայց դարձավ ամենաամուր իսկական բանը նրանց կյանքում։ Սիրո, հաղթահարման, քաջության, ամենից առաջ, հույսի պատմություն։ Հույսի, որ անկախ նրանից, թե որքան կորած ենք մենք, անկախ նրանից, թե որքան մութ է թվում ճանապարհը, միշտ լույս կա թունելի վերջում։ Միշտ կա նորից սկսելու հնարավորություն։ Միշտ կա նորից սեր գտնելու հնարավորություն։